Բարի երեկո ժողովուրդ ջան, հարգանքներս բոլորիդ։ Այստեղ մեր մոդերատորը կոֆեի բաժակներ դրեց, հիշեցի որ կարելի է կոֆե խմել։ Հարգանքներս ժողովուրդ ջան, մի քանի վայրկյան սպասենք ու սկսենք մեր հեռարձակումը։ Կարծում եմ հասկանում եք խոսքը ինչի մասին է լինելու։ Բոլոր ժամանակներում տարածած այն միֆի մասին, որ հաղթանակներ ազգային հերոսներ էին ինչ որ հավաքում։ Լավ, մերսի, դու ո՞նց ես։ Ու խելք էին բացատրում, այսօր հրապարակվեցին որոշակի փաստաթղթեր, ես ցավում եմ, որ Facebook-ը բլոկած է, երևի հենց դրա համար էլ բլոկած է իմիջայլոց, որ չկարողանանք նորմալ արձագանքել իրանց արևին, փորձում են այսպես բան անել, էլի, իրենց վատությունը անել։ Ժողովուրդ ջան, խնդրեմ, որպեսզի գրանցվեք իմեջում, եթե հետաքրքիր է կարող եք նաև տարածել, չնայած չեմ կարծում հետաքրքիր չի լինի, որովհետև խոսքը վերաբերվում է բանակցային փաստաթղթերին, որոնց դեռևս մի խմբակ քանակն է։ Բանը կարծես թե հրապարակել, կարծես թե մեզ նույնպես խղճում են եւ միանգամից չեն տեղադրում են բոլոր փաստերը, որպեսզի հանկարծ չցնդվենք, որովհետև սա խելագարվելու բան է։ Կհիշեք նման այս տարբերակը, որը որ մեղրի փոխանակման տարբերակը, որը որ ազատություն ռադիոկայանը մի ժամանակ արտահոսք էր եղելու ներկայացրեց, շատերից էր ցնցել, բայց այնուամենայնիվ դրանք Միացյալ Նահանգների արտաքին հետախուզության տվյալներն էին, բայց արի ուտես, որ այդ տվյալները մեկին մեկ համապատասխանում էին, որոշ դետալներ էին միայն բաց թողնված։ Այդ ժամանակները նախագահ Կոչեցյալները, Քոչարյանով, Սերժով բանով վազեցին ինտերվյուներ տալու իրենց ներկայացուցիչներին, ո՞մես չէին կանչելու այդ ինտերվյուներին անհարմար հարցեր տալու համար եւ փորձեցին կոծկել այս ամեն ինչը, ինչ որ լոլոներ կարդալով եւ այլն։ Իմիջայլոց այս փաստաթղթերը Այս բանակցային process-ը չի վերաբերվել ու չի վերաբերվելու միայն Քոչարյանին, որովհետև նրանից հետո 10 տարի առնվազն նաև Սերժ Սարգսյանն է կառավարել ու երբևէ չի անդրադարձել սրան, ճիշտ հակառակը շարունակել է այս ամեն ինչը ու քանի որ Աչքովս ընկավ նաև այդ փաստաթուղթը, որը որ նա հղել էր Վլադիմիր Վլադիմիրովիչին, մեր միակ փրկիչին, ու իհարկե դա չէր աշխատել, անընդհատ ասում էին դե հրապարակի, ինչ հրապարակեն, հրապարակեց։ Նայում ենք ոչ մի տարբերություն այդ մադրիդյան սկզբունքների հետ, բացարձակ ոչ մի տարբերություն, նույն բանի մասին եք խոսել։ Դուք, այ հիշում եք ես 2021 թվականներին անընդհատ ասում եմ, ինչ կոմպլեքսներ որ իրենք ունեն, փորձում են դա փաթաթել մեր պարանոցին։ Մինչև հիմա էլ ասել եմ, ասում եմ ու հələ ասել եմ։ Նաև ասում եմ, որ սրանք թավանի տակ են, սրանք Ղարաբաղով չեն կարող բավարարվել, որովհետև իրենց խոստումը շատ ավելի մեծ է եղել։ Մեծ է եղել եւ բանակցել են նաև մեղրին հանձնելու, Սյունիքը ամբողջությամբ հանձնելու, դրա մասին խոստովանել է Սերժ Սարգսյանը։ Երբ որ նա մի հատ հետ հայացք եկեք գնաք, մինչև փաստաթղթերին անդրադառնալը։ Երբ որ նա ասում էր, հիշում եք 17 չէ, դրանից առաջ, 17-ից առաջ, բողոքում էր, ասում էր, ամեն անգամ մենք ավելին ենք առաջարկում, մեր առաջարկներից ելնելով Ալիևը ամեն անգամ ավելին է պահանջում։ Այս սա ինչի մասին է, նրա մասին էր, որ ոչ թե փող զիջումային տարբերակեր ընտրված, այլ զիջումային, եւ բնականաբար, քանի որ դու մտել էիր արդեն այն պետության սահմաններից էիր, տարածքից էիր զիջումներ առաջարկում, որոնք որ ինչի երաշխավորներ դու սահմանների ամբողջականության, ինչի երաշխավորներ դու, բնականաբար արդեն Ալիևը տեղը բռնել ու պահանջում էր ավելին։ Սրա մասին Սերժ Սարգսյանը ինքը անոնսել է։ Եվ անգամ որոշ գեներալիկներ, այսպես ասած Վիտալի Բալասանյաններ եւ այլն, անգամ չէին ամաչում, Թուրքմենչայի պայմանագիր էին փորձում սղացնել այստեղ։ Ես մի առիթով ձեզ համար կարդացել եմ Թուրքմենչայի պայմանագիրը, պետք է որ հասկանաք, թե արդեն խոսքը ինչի մասին է։ Ու նաեւ դա է ես նկատի ունենում 2021 թվականներին, երբ որ ասում եմ, որ սրանց ուզածը դեռ միջև Վիտալի Բալասանյանի պրեզիդենտ գալը, ասում եմ, որ սրանց ուզածը Թուրքմենչայի պայմանագրին վերադառնալն է, ինչը նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը, ինչը նշանակում է 004 շրջապայական, որը որ դաշնակները մտցրել էին բանի մեջ, հա, այսինքն Հայաստանի ու Արցախի ճակատագրերը լուծել ամբողջական Ռուսաստանի տիրույթում, վերջ։ Եվ զրկել մեզ ըստ էության պետականությունից եւ ծառայեցնել մեր ժողովրդին ցարական երկրի ցանկությունը։ Այսինքն հիմա մենք կարող ենք պարտադիր որ կլինենք գնալ Ուկրաինա կռվել եւ այլն ու փորձել մեկը չգնալ։ Հիմա գանք փաստաթղթին, որովհետեւ այստեղ էջեր կա, որոնք ուղղակի զարուրելի է կարդալ, հա։ Ես Մեղրի եւ Ղարաբաղի փոխանակման տարբերակ։ Ես աչքովս ընկավ սրանց արդարացումներից, թե հա նրանք ընդամենը բանակցում էին, բայց Նիկոլը եկավ եւ տվեց ամբողջը։ Գիտեք ինչ, ընդամենը բանակցելով չի։ Դա միջազգային հանրության համար եւ քո հակառակորդի համար քիչ էական է, թե քո կողմից անուն ազգանուն ինչ է գրած բանակցողի։ Այնտեղ գրված է նրա պաշտոնը ինչն է, այսինքն բանակցողի բան ունի, իրավունք ունի, թե չէ բանակցելու։ Այսինքն եթե դու երկրի ղեկավար ես վերջ։ Այսինքն բանակցությունները եղել են ոչ թե բանով, այլ պաշտոնական Երևանի դիտանկյունն է դա եղել։ Ու կա իմիջայլոց։ Այստեղ է խնդիրները ու այստեղ է որ մենք կարողանում ենք քամել ու կորզել խաղաղությունից բարակայում, պահպանելով մեր պետության սահմանները, եւ ես քանիցս ասել եմ որ մեր տղերքը զոհվել են 44 օրյա պատերազմում հանուն Հայաստանի Հանրապետության մեծատարերով այստեղ, հա, որովհետեւ Արցախի հարցը վաղուց լուծած եղել է։ Տեսեք 2008 թվականի փետրվարին նախագահի իմիջիայլոց անկլավների մասին էլ ես մի քանի անգամ հրապարակային ասել եմ, ընդու պենքանի ասել որ ազգային ժողովում այդ հարցը նույնպես հնչեց, Վահագն Ալեքսանյանը ուղղեց վարչապետին։ Եվ վարչապետը պատասխանեց այնպես, ինչից որ ես ամենաշատն էի վախենում իմիջիայլոց։
2008 թվականի փետրվարին նախագահի տեխնացու Լևոն Տեր-Պետրոսյանի նախընտրական շտաբը հայկական ժամանակ թերթի խմբակցությանը տրամադրել է Մեղրիի եւ Ղարաբաղի փոխհամանակման համաձայնագրի վերաբերյալ գաղտնաձեռնված փաստաթուղթը։ Իմիջիայլոց ես ուզում եմ այստեղ ձեր ուշադրությունը դարձնել, հեսա հանդիպելու եք Facebook-ում, իրանց թերթով է հրապարակվել հայ շրիֆտի, գաղտնաձեռնված փաստաթուղթն է այստեղ էականը։ Ոչ թե որ կայքով կամ ում պատկանող խմբագրությունն հրապարակել է, գաղտնաձեռնված փաստաթուղթն է շեշտը։ Այդ փաստաթուղթը հրապարակվել հայկական ժամանակ թերթի 2008 թվականի փետրվարի 9-ի համարում։ Տվյալ համաձայնագրի վերաբերյալ նույն օրը 2008 թվականի փետրվարի 9-ին Ազատության հրապարակում ելույթ է ունեցել ՀՀ առաջին նախագահի տեխնացու Լևոն Տեր-Պետրոսյանը։ Իր ելույթում Լևոն Տեր-Պետրոսյանը գաղտնաձեռնված փաստաթղթի վերաբերյալ հայտարարել է. դա Մեղրիի եւ Ղարաբաղի փոխանակման հարցն է։ Հայկական ժամանակ թերթում տպագրված է այն պայմանագիրը, որ Ռոբերտ Քոչարյանը, Վարդան Օսկանյանը, այն ժամանակվա անվտանգության նախարար Սերժ Սարգսյանը պատրաստվում էին ստորագրել Ադրբեջանի հետ։ Փաստաթուղթը վավերական է, գոյություն ունի։ Սա հայտարարություն էր արված։ Ասում էին չկա նման բան։ Իմի բարձվում է կար է կամ բանը։ Կար ու հենց դրա համար պիտի քանի հոգի պետք է գնդակահարվեին, միևնույնն է իրանք պայեն իշխանությունը, որովհետև պահանջ կար։ Տեսեք, որպեսզի հասկանալի լինի, մի շատերը կասեն, բայց ինչ կարելի է փոքր, ասենք մարդիկ լինեն էլի, որ այդքան չեն հասկանա, ոչինչ, նորմալ է, ես կփորձեմ ձեզ օգտակար լինել հիմա։ Տեսեք, մարդիկ կան կարող չափսերով նայեն, ասեն, հա դե կարելի է Մեղրին տալ ամբողջ Ղարաբաղը վերցնել, բայց սա հենց ամենամեծ սխալ մոտեցումն է, որովհետև բացի ռազմավարական կարևորությունից, նաև, տեսեք ինչա ստացվում։ Ես նոր մի քիչ առաջ եթեր էի անում Վան Համբարձումյան անունով մի հիանալի երիտասարդի է, ու այնտեղ սա եւս մեկ անգամ մանրամասնել եմ, իմեջով եմ շատ ասել, հիմա էլ ասեմ, որպեսզի ըմբռնելի լինի։ Տեսեք, եթե ես վերցնենք անձերի վրա, հա, որպեսզի ավելի բան։ Եթե ես ասում եմ, օրինակ, այդ վերարկուն տուր ինձ, ես քեզ փոխարենը կտամ իմ հեռախոսը, դա նշանակում է, որ ես ընդունում եմ, որ այդ վերարկուն քոնն է, որ առաջարկում եմ փոխել իմ հեռախոսի հետ, իսկ այդ բaragայում այսինքն ես համաձայն եմ իմ հեռախոսի հանդեպ վերահսկողությունը նույնպես տալ քեզ։ Այսպիսի պարտավորական քաղաքականություն է դա։ Երբ որ առաջարկը եղել էր, ադրբեջանցիներին ինչ որտեղ հարմար եղել էր, որովհետև սա հենց այն մեծ Թուրանի գաղափարախոսությունն է, որը առաջ էր գնում։ Հիշում եք, չէ՞։ Իրանք էին շատ ասում, մեծ Թուրան է, քեզա բանանում մեծ Թուրան։ Այդ մեծ Թուրանը հենց այսպես է լինում, ուղիղ ցամաքային կապով Հայաստանի երբեմն մի տարածքով դեպի այնտեղ։ Հիմա գանք Ղարաբաղի ու Մեղրիի թեմային։ Երբ որ առաջարկում են սրանք, դեբիլ կամ դեբիլ չէ, լավ է պարտադրված ռուս, բրիտանական, թուրքական բաներ ազդեցության տակ։ Ես ինչ եմ բրիտանականը շեշտում, որովհետև դրանից որոշ ժամանակ անց էր, որ հրապարակվել էր մի քարտեզ, որտեղ որ բանը նավթամուղը անցնում էր հենց Մեղրիի այն հատվածով, որը որ պատրաստվում էին այս ապուշները տալ թուրքերին։ Ուրեմն նայեք, երբ որ այդ առաջարկը լինում է, թե Մեղրին տան Ղարաբաղը տվեք։ Ադրբեջանցիները ասում են, լավ, գնանք տուն մտածենք։ Գնում են տուն մտածում, ասում են, բայց մի րոպե։ Եթե ինքը ասում է Ղարաբաղը տվեք Մեղրիի դիմաց, այդ նշանակում է հետեւյալը, որ ինքը ընդունում է, որ Ղարաբաղը մերն է։ Որովհետև ումից է ուզում, քիա ուզում։ Եթե Ղարաբաղը հայերինն է, ինչա իրանց ղեկավարը հիմա ուզում Ղարաբաղը, չէ՞։ Եկեք հիմա միասին մտածենք։ Ժողովուրդ ջան, եթե Ղարաբաղը մերն է, ինչ ենք մենք պատրաստ մերը մերի հետ փոխանակենք։ Ու դրա համար թույլտվություն ասում Ադրբեջանին։ Սա ապուշությունն է, մեծագույն հանցանք հայ ժողովրդի ու պետականության հանդեպ։ Եվ փոխարենը տալ մի հատված Հայաստանի Հանրապետությունից, որը սահմանադրության ոտնահարում է, որովհետև սահմանադրական կարգ գոյություն ունի։ Երկրի ղեկավարը հանդիսանում է պետության տարածքային ամբողջականության երաշխավորը։ Ճիշտ է, կարող է պատերազմական գործողություններ լինեն, որոնց զինվորներ հայտնվել են տարածքում, բայց դու չես զիջում։ Ռազմական գործողությունների արդյունքում է դա խախտվում եւ դեռ կարելի է վերականգնել։ Բայց երբ որ դու համաձայնում ես առանց հանրությանը ասելու, մոլորեսնելով, խաբելով, այդպեսի մի քայլ անես, սա սահմանադրության ոտնահարում է։ Սա պաշտոնական դիրքի շարժամամբ սահմանադրության ոտնահարում է։ Սա հանցագործություն է։ Ես չգիտեմ հիմա այստեղ չեն իհարկե երկրի ղեկավարները ունենում են իմունիտետ իրենց գործունեության բանով, բայց կարծում եմ սա չպիտի իմունիտետի հետ կապ ունենա։ Հատկապես եթե հաշվի առնենք, որ նրանք ընտրությունները կեղծելով են եկել իշխանության եւ բերել են նրանց Լևոնը։ Հիմա ասում եմ ձեզանից մի բան տվեք, այսինքն Ղարաբաղը համարում ենք ձերը, դա տվեք մեզ, մենք մեզնից կտանք այս հատվածը։ Ադրբեջանցիները ասում են՝ մի րոպե։ Եթե սա մերն է, ես սա կարող եմ պահել ինձ, եւ քանի որ իմ հակառակորդ երկիրը պատրաստ է իրատարացնելից զիջի, ես կարող եմ դա զավթել ուժով, ու եթե միջազգային հանրությունից ինձ նկատողություն անել, ես հանգիստ կարող եմ ասել կներեք, բայց դա պատասխանատվություն չի կրում այդ տարածքի համար։ Հետևաբար որոշել եմ ինձ նով անեմ, ես կրեմ պատասխանատվություն, ինչ ա եղել որ։ Սահմանների խախտվելու մասին է խոսքը։ Հասկանում եք, որը որ միջազգային իրավունքից լրիվ ուրիշ բան է գրած։ Սա ամենավատ բանն է, որ կարող տեղ ունենա։ Բայց այստեղ կա ավելի մանրամասներ։ Եկեք առաջ գնանք, ինչ ասում։ Ադրբեջանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը իրենց միջև արկա հակամարտությունը մշտական հիմքի վրա լուծելու, ինչպես նաեւ անկախ ազգային զարգացման ու խաղաղության, կայունության ու իրենց ժողովուրդների եւ իրենց տարածաշրջանի եկեք մի հատ բանը բացեմ նոր, որպես ես սկրիններով եմ իմի նայում։ Եկեք մի անգամից բացեմ բանով գնանք էլի, որ անընդհատ դադար չվերցնենք։ Ներողություն հիմա։ Չկա sense բան։
Գնացինք։ Հայաստան Ադրբեջանի 99 թվականի բանակցային բանասա Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը իրենց միջև առկա հակամարտությունը մշտական հիմքի վրա լուծելու, ինչպես նաեւ անկախ ազգային զարգացման ու խաղաղության կայունության ու իրենց ժողովուրդների եւ իրենց տարածաշրջանի բարգավաճման ապահովման համար անհրաժեշտ պայմաններ ստեղծելու նպատակով պայմանավորվեցին ներքո շարադրյալի կողմ մասին։ Եկեք մենք ասես բաներ, բա ասում եք Թուրքիա չենք կարող բարեկամանանք, բա ասում եք Թուրքիա չենք կարող մենք ապրենք, բա ասում եք էս այնա 99 թիվ 5 տարի անց 94 թվից 94 թվին կնքվել է հրադադարը ավելի երկար ռազմական գործողությունները տևել գրեթե 4 տարի դրանից առաջ եղել է ցեղասպանական դրսևորումները Թուրքի կողմից մեկ էլ 99 թվին դες պատրաստ եք նրանց հետ հանգիստ խաղաղ ապրել բայց հիմա արիութից պատրաստ չեք սրանք ինչ են եթե ոչ արհեստական քաղաքացիների հասարակության մեջ արհեստական լծրած իհարկե բնականից ատելությունը կա ու սա նորմալ է պատերազմել ենք բնական է որ նորմալ է հասկանում եք ատելությունը բայց կողքից արհեստական իրենց քաղաքական բաներն են լծրել որպեսզի կարողանան կառավարելի սակենակ չեն թույլ տալիս որպեսզի մենք զգացմունքային դաշտից մի փոքր դուրս գանք մեր վերքերը մի քիչ ապակինենք ունենք մեր պետությանը գոյությանը հարատեվությանը ինչը անհրաժեշտ որպես բան քաղաքացի մեզ այդպես դրսևորենք նրանք դրանց ամուսնու որովհետև նրանք արտաքին ուժերի յետակայության տակ են գործում որպես 5-րդ շահեցում Հայաստանի Հանրապետության տարածքում շարունակենք հոդված առաջին Սույն համաձայնագիրը ուժի մեջ մտնելուց հետո նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը Շուշիի շրջանն ու Լաչինի շրջանը 88 թվականին եղած սահմաններում ինչպես նշված է ավելվածում փոխանցվում են Հայաստանի Հանրապետությանը Սույն համաձայնագիրն ուժի մեջ մտնելուց հետո Մեղրիի շրջանը փոխանցվում է Ադրբեջանի Հանրապետությանը Հոդված 2 Ուշադրություն Աղդամի Ֆիզուլի, Ջեբրայելի, Կուբատլի, Զանգելանի, Քելբաջարի, Ղազախի եւ Շաումյանի գրավյալ տարածքները անհապաղ փոխանցվում են Ադրբեջանի Հանրապետության քաղաքական եւ վարչական վերահսկողության ներքո։ Հիմա ես այստեղ ուզում եմ մի քանի բաների վրա ուշադրություն դարձնել։ Նախ հանկարծ այսօր այս ընդդիմադիր կոչեցյալները, երբ որ եղել են իշխանություն, Արցախին Ղարաբաղ էին ասում։ Այսօր եկել են, թե բա դուք ինչու Արցախ չեք ասում, ինչու եք թուրքերեն ով ասում անունները, ինչու եք բանը Ջեբրայել ասում եւ ոչ թե Մեխակավան, ինչու եք ասում օրինակ բան Զանգելան եւ այսինքն իրենք փաստաթղթում թուրքերեն անուններով են ֆիքսել, եկել են այսօր Աղդամ չի, Ակնայա, չգիտեմ Ֆիզուլի չի, Բարանդա, բայց ի՞նչ է։ Այդ ժամանակ չգիտեիք, որ դրանք հայկական անուններ ունեն։ Նոր եք ձեզ համար բացահայտել, երբ որ արդեն դուք պատասխանատվություն չեք կրում ձեր լեզվի համար։ Նոր եք փորձում դա տալկատ անել, սա մեկ, երկրորդ։ Ինչ է նշանակում գրավյալ տարածքներ տերմինը։ Աղդամի, Ֆիզուլի, Ջեբրայելի, Կոբատլի, Զանգելանի, Քելբաջարի, Ղազախի եւ Շաումյանի գրավյալ տարածքները։ Այս ինչ բառակապակցություն է։ Այսինքն դուք բերանացի էստեղ գրել եք, որ Աղդամը, Ֆիզուլին, Ջեբրայելը, Կուբատլին, Զանգելանը, Քելբաջարը, ես չգիտեմ քարտեզի վրա դուք պատկասում եք ժողովրդյան տեղերը։ Կարող եմ հետով ասել նայեք, որը որտեղ է գտնվում։ Այս Եվշաումյանի տարածքները գրավյալ տարածքներ են։ Այսինքն դուք սրանով բառացի ասում եք, որ հայ զինվորը ով ծառայ մարտական ծառայությունա բանանում, Աղդամում, Ֆիզուլիում, Ջեբրայելում, Կուբատլիում, Զանգելանում, Քելբաջարում նրանք զենքով գտնվում են այլ երկրի տարածքում։ Այսինքն տերորիստներ են։ Դուք այս գրավյալ տարածքներ ասելով, այդ սրա համար են մեզ համարել են արդեն նաև ահաբեկիչներ, նաև սրա համար, ես վստահ եմ դրանում։ Սա իմ սուբյեկտիվ մոտեցումն է, ժողովուրդ, կարող եք համաձայնել, կարող եք ոչ, սա նորմալ է։ Բայց երբ որ դու սրանք ասում եք գրավյալ տարածքներ, ի սկզբանե դուք սրանք չեք համարել Ղարաբաղի մարդ։ Բայց ինչ եք նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրումից հետո, երբ որ այս սրանք հանձնվեցին, բայց փոխարենը դեռևս կարողանում էին ինչ-որ բան պահել, ինչ եք դուրս եկել, դեպա հանձնեց հողերը, հանձնեց տարածքները, հանձնեց։ Բարձրում հանձնել եք։ Հանձնել եք հենց այս գրավյալ տարածք արտահայտությամբ։ Դուք պրեզիդենտ եք եկել, որ սրանք Ադրբեջանն են։ Դուք պրեզիդենտ եք եկել, որ Քելբաջարը Քարվաճարը Ադրբեջանը, Զանգելանը Ադրբեջանը, Ղուբատուն Ադրբեջան։ Դուք պրեզիդենտ եք եկել։ Երբ որ գրած է գրավյալ տարածքներ, բան կողմից է գրավյալ եղել։ Ով է գրավել։ Մեր ավակ սերունդը 90-ականների պատերազմի ժամանակ։ Ես ինչ ձևակերպում է։ Բայց ասենք առաջ։ Անհապաղ փոխացում են Ադրբեջանի Հանրապետության քաղաքական եւ վարչական վերահսկողության ներքո։ Բայց այստեղ ամենաուժեղը ժողովուրդ ջան, այս Ղազախի թեման է։ Ղազախի թեման։ Այ սրանք սրբազան պայքար էին սկսել։ Չէ՞։ Խեյրիմլիկ իրանց ասկի պարակ անկլավ կանտեղել միած բա ջիհադիստական պայքար են սկսել բա այդ կտրիչ Ներսիսյանը Վազգեն Գալստանյանը Դաշնակ Գառնիկը բա այդ փաստաթղթից տեղյակ չեն եղել Ղազախի շրջանն է դա հանձնել է կարա այս մարդը կարացել է գոնե 4 այս մյուս գյուղերը Պայեսյանը եկեղեցին էլ վրա դիր հանձնել է կարա տվել է կեսա Ես այսինչ սրբազան շարժում, ես շատ գիտեմ գնում ենք փրկեք, ինչն եք գնում փրկեք, ձեր տաբաց արա, բա որ ձեր տաբացն եք գնում փրկեք, քիչ եք անում ժողովուրդ, ասեք ժողովուրդ քակ ենք կերել, վախտես սխալենք բանակցել, դուք գործ ունեք, մենք եկում ենք մեր արյան գնովել էդի հետ խլենք։ Քիչ եք ասում, ումից եք փրկում հայերից, տվել եք արա։ Դուք տեղյակ եք Ղազախի շրջանը որն է, ինչն է։ Բա որպես այսա կասեցվի, հիմա դուք հասկանում եք սահմանազատումը կոնկրետ այդ հատվածում ամենաշատը ում մեր ձեռնտու։
Քանի անգամ այդ օրերին, հենց 24-ը, հենց այդ օրերին, ես հարասել ստեղա։ Միասին մի քանի հոգով գնացել ենք, շատ շնորհակալ, ես դրա մասին չեմ գրել, որովհետև կարծում եք աղա դրա անհրաժեշտություն չկա, շատ շնորհակալ եմ Սյոպային Սաֆարյան, ով մեզ դիմավորեց հենց այդտեղ։ Ու ինչքան որ ես էլ տեղյակ էի այնտեղ ամեն մետրից բանից, բայց նա տեղում նաև զգացմունքներ էր ուսումնասիրել եւ նաև տեղացի ավելին գիտի։ Ու միասին այս ծերից հենց ենք բացացել, հենց ծերից ենք իջել, հələ գայշնիկներն 20000 տուգաներ են, ապա դու տեղին են տուգանել, բայց այդ էլ իշը բացեմ էլի։ Հասկանում եք, այդ նույն պահին, երբ որ իրանք միտինգ Շոմաս Գովոն էին լսում ոսկե պարում, հենց այդ պահին, տեսեք ոնց ա եղել։ Ասել եմ ախպեր, այս բազարը մեջ ինչքան որ ես վստահում եմ վարչապետին, այնուամենայնիվ խոսքը իմ պետության մասին է, ու ես մինչև տեղում չգնամ, չշոշափեմ, չծանոթանամ, այսպես մատով չկպնեմ ինչա կատարվում։ Ես վաղը օրինակ եթեր եմ լինելու հերոստատեսությամբ։ Ես ինչ եմ ասել, ոչ եմ նստելու ինչ Փաշինյանը ասել է, նույնը կրկնեմ, ասեմ չէ լավ։ Ես մինչև վստահ իմ պետությունից առավել ես ոչ մեկի չեմ կարող սատարեմ։ Գնացել եմ, այդ ամեն ինչ ուսումնասիրել եմ, հետ գալուց, ես որ կյանքում ճանապարհին քնած չկամ, կյանքում տեսած չեղել, ոչ ինքնաթիռներում, ոչ մեքենաներում։ Հետ գալուց սիրտս նենց էր հանգստացել, ես հասկացել եմ ինչա կատարվում, որ քնել եմ, ինձ զարթնացրել են ճանապարհին։ Զարթնացրել են, զարթնացրին, ասին Պարսկաստան Իսրայել տալիս են իրար։ Մի հատ էլ տեղ էր, հա, գայշնիկը կանգնացրել եմ, ինչալուց տենց զարթնացի։ Հասկանում եք, տեղում եմ գնացել ծանոթացել։ Ու այդ ժամանակ եկել եմ եթեր եմ արել, ասել եմ ժողովուրդ ջան, շատ ճիշտ տեղից ա գնում, ու այդ տեղը մեզ էլ ա ձեռնտու։ Իհարկե շատ բաներ չէինք կարող բացել, բայց ես աստիճան, ինչքան էլ որ լսած լինես, որ տես բաներ ա եղել, մինչև ասում եմ աշխը չտեսնեք, սա արդեն պաշտոնական փաստաթուղթն է, սա արդեն ասեկոսեների ժանրից չի, սա կարծիքների ժանրից չի, սա բամբասանքների ժանրից չի, սա քաղաքական փոխադարձ մեղադրանքների ժանրից չի, սա գաղտնազերծված փաստաթուղթ է։ Վերջ։ Ընդ որում հաղթանակած Հայաստանը, հաղթանակած հայ ժողովուրդը գնացել է բանակցել է զիջումների մասին։ Մինչև այսօր այդ թշնամին ոնց ա լինում, մինչև այսօր ջերմուկից չի իջնում։ Քանի կարա խեղդում է։ Իհարկե, վաղ թե ուշ իջնելու է, բայց այդպեսին է ռազմաքաղաքական բանը։ Դուք 94 թվին հրադադարը կնքել եք, 99 թվին 94-ից սկսած եք նախ տալու մասին խոսել, 99-ի փաստաթուղթել է սա արա։ Դուք հաղթանակ ուտողներ եք, հաղթանակ ծամողներ, մսխողներ եք։ Դուք ո՞նց կարաք խոսակ հաղթանակներից։ Դուք ո՞նց կարաք ասոցացվեք Արցախի կամ հաղթանակի հետ առհասարակ։ Դուք ով եք արա։ Այդ ժամանակ Եռաբլուրի տեղը ոչ մեկը չգիտեք, ինչի։ Մեզ հաղթանակ բերածների տեղը չգիտեք։ Թե ժամանակ քաղաքականապես պետք չէր դա շահագործել։ Դրա համար օրը մեջ ընդերից ինչ որ շարժում չէիք սկսում արա։ Ծախել եք արա։ Ծախել եք, սաղից պատիվն եք ծախել, արյունն եք ծախել, սաղից հայրենիքն եք ծախել արա։ Եռաբլուրն եք ծախել, դավաճանել եք այնտեղ ննջող տղերքին։ Այսօր եք հիշել որ եռաբլուր կա։ Ու այս սրա համար պիտի թարմացվեր եռաբլուրը, որովհետև ժամանակին այդ կեղտոտները այսպես ռումբ են դրել մեր պետության տակ։ Որը մի օր պիտի պայթեր, ժամացույցը դրած էր արդեն։ Հոդված երկրորդ։ Աղդամի, Ֆիզուլի, Ջեբրայելի, Կուբակի, Զանգելյանի, Քելբաջարի, Ղազախի եւ Շահումյանի գրավյալ տարածքները անհապաղ փոխանցում են Ադրբեջան, այդ կարտացինք։ Սույն համաձայնագիրը ուժի մեջ մտնելուց հետո ցանկացած պետության բոլոր ոչ սահմանակից տարածքները, անկլավների մասին է խոսքը, ուշադրություն, փոխանցվում են այն պետությանը, որը շրջապատում է դրանք։ Հոդված 4. Սույն համաձայնագիրը ուժի մեջ մտնելուց անմիջապես հետո Հայաստանը սկսում է իրականացնել իր չէ, պետք է մի հատ անկլավներին վերադառնալ։ Այստեղ սա են պատմել, գրել։ Սա հետո Սերժը եկել, այն որ ասում էր, մենք ամեն անգամ Ադրբեջանը արվելին է պահանջում, մենք անընդհատ մենք պետք է ավելին ապա։ Այն որ եկել նապնապում էր այդ բլյատը։ Դրանից հետո այս ապուշը գնում է, անկլավներն էլ է տալիս արա։ Անկլավներն էլ է տալիս Թուրքին։ Այսօր դրությամբ որ խոսում են, չէ՞, Տիգրանոշենը հեսա Նիկոլը տալու է։ Ազատաբուտը հեսա Նիկոլը տալու է, ազգի բարայի բանը, ակնավ հեսա տալու է Նիկոլը։ Այն դրանք տվել են իրանք գիտեն դա։ Գիտեն, որովհետև մակ ուղարկել են քարտեզներ, ուղարկած լինելու մասներ ինֆորմացիան ԱԳՆ-ի այդ բանից ջնջել են։ Ուղարկել են քարտեզներ, որտեղ որ Հայաստանի Հանրապետության քարտեզը նկարած է, այդ 3 անկլավների տեղը առանձնացրած ձևով։ Այսինքն կարմիր գծերն են ուղարկել, անկլավները Թուրքին տված վիճակում արա։ Այսօր դից դրանք փորձում են հետ կանի այդ թեման։ Իմը հողատուն արա, այ հողատուներ։ Հայրենաբար հողատուներ, դավաճաններ, թուրքեր արա։ Սույն համաձայնագիրը ուժի մեջ մտնելուց անմիջապես հետո Հայաստանը սկսում է իրականացնել իր զինված ուժերի դուրսբերումը ադրբեջանական բոլոր գրավյալ տարածքներից։ Կրկնում է որ դա գրավյալ տարածքներ են, որ Կարվաճառը, կրկնում է որ Կարվաճառը, Ակնան, Զանգիլյանը, Կուբատուն դրանք գրավյալ տարածքներ են։ Կրկնում է որ դրանք Ադրբեջանը։ Հասկանում եք։ Այսինքն ընդհանուր առմամբ ժողովուրդ, եկեք նա ուրիշ ուղղություն էլ ասեմ, թե ինչքան ռումբեր կա։ Ռումբերից մեկն էլ բացի այն ինչ որ ասեցի, նաև հետևյալն է, որ Արցախի նախ արցախցիներին դիմեմ էլի։ Ձեր մեջ կա որևիցե մեկը, սիրելի արցախցիներ, հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ, ես շատ գիտեմ ինչ է։ Ձեր մեջ կա որևիցե մեկը, ով 2020 սեպտեմբերի 25-ին, օրինակ, ոչ թե կամ 26-ին, բանա, իմացել է հստակ, թե Արցախը ինչին է ձգտում։
Որն է Արցախի դիրքորոշումը։ Հստակ։ Անկախության ճանաչում, թե միացում Հայաստանին, թե ինչ։ Ունեցել եք կարեք հստակ այս հարցին պատասխանեք։ Ոչ մեկը չեք կարող, որովհետև ձեզ ոչ ասել են խելոք դեր համար ապրեք, մեկ ապրեք, որ ասես լեղոզել են անցել, այդ է եղել իրականություն։ Մեզ էլ չեն ասել։ Մեզ էլ չեն ասել։ Ջան, ես այստեղ մենակ ձեզ չեմ մեղադրում, ինձ էլ եմ մեղադրում։ Իմի, Արցախի թեման սկսվել է, ընթացել է հետևյալ կերպ։ Բանը ասել է նրան, դե չկամ ջարդերից, հա, Սումգայիթյան եւ Բաքվի։ Բանը ասել է նրան, սա միջազգային իրավունքի տեսանկյունից այդպես է։ Ցանկացած ժողովուրդ իրավունք ունի, ցանկացած ժողովուրդ էթնիկ բնակչություն իրավունք ունի բան անելու, կողմնորոշվելու, ինքնորոշման իրավունք ունի, ցանկացած ժողովուրդ, այդ գրած է, միջազգային իրավունք, այդ տենց է, ով ուզի կարող ինքնորոշ։ Բայց երբեմն ինքնորոշվելը նպատակահարմար չեն գտնում տվյալ ժողովուրդները, որովհետև գտնում են, որ իրենց պետությունը ինչ որ մի տարածքային միավորի կազմից դուրս չի կարող ինքնուրույն գոյատևել, հա, եւ այդ ինքնուրույն չկարողանալ գոյատևելու հիմքում դրված են իրեն ակեվարաջ ենթակառուցվածքները, արտաքին աշխարհի հետ կապի միջոցները եւ այլն եւ այսպես շարունակ։ Դա է, այդ է։ Հիմի Լեռնային Արցախի հանրապետության ժողովուրդը ուներ իրավունք ինքնորոշվելու եւ հատկապես երբ որ առաջացել է անվտանգության եւ իրավունքի հարց, որովհետեւ նախ կային փաստերը, որ Ադրբեջանը հանդուրժողական չի հայկական միավորների նկատմամբ Բաքվի ջարդեր, Սումգայիթի ջարդեր, որոնք որ մոռացվեցին այս բանակցությունների մեջ, մոռացվեցին, հասկանում եք։ Այսինքն բխել է իրավիճակ, որտեղ որ ժողովուրդը իրավունք ուներ ինքնորոշվել է եւ հրճակել է իրեն որպես առանձին միավոր։ Այս միավորը Հայաստանը անգամ չի ճանաչել, ոչ մեկ չի ճանաչել, բայց իրենց ինքնորոշման իրավունքը ընդունելի է եղել, այսինքն մնացածը սկսվել է ռազմական գործողությունները, մնացածը Արցախը արդեն բանակցային կողմ էր։ Քոչարյան Ռոբերտը վերցնում է ինքնորոշվողին, դնում է բանակցություններից դուրս, ասում է ես սա կանեմ։ Բայց դա չի կարելի, որովհետև այն աշխարհը ասում է, «Ողոշի բանել չասի, արծեթե չի»։ Բայց սոս նստի նայասի սապուշները ովքեր են, երբ են հետները գլուխները հավաքելու, հասկանանք ինչ են ուզում մեզնից։ Տեսեք, բայց աշխարհի ասելիքը հետևյալն է, ախպեր, ինքնորոշվողը ուր է։ Դու ո՞ց կարող ես ուրիշի փոխարեն ինքնորոշվես։ Դա կլինի ոչ թե ինքնորոշում, այլ կլինի ուրիշ կնորոշում, որի մասին մենք ոդած չունենք։ Հասկանում եք։ Ու այս սխալի հետևանքով սկսել է սխալ, բայց այս սխալը կարող հանգիստ միտումնավոր եղած լինի։ Քնած միտումնավոր կարող եղած լինի։ Դրա համար է Ռուսաստանը պաշտում Քոչարյանին, որովհետև իր հարցերը ուրիշ երկրների հետ այս տարածքում Քոչարյանը խելոք լուծել է։ Ասենք օրինակ մի հատ ուրիշ տարածքում բազար ունի, թուրքերն ակցել են օքեյ, այստեղ մենք զատնի կտանք, բայց այստեղ այս միջանցքը պիտի լինի։ Քոչարյանը նայլապոցի շրջան պրոբլեմ չունես, դու դուխով գաս։ Ինչ, ապա մեր ռիա կտանք։ Սա է։ Գրավյալ տարածքներ են եղել։ Ժողովուրդ ջան, հիմա ես ձեզ հասարակ բան եմ հարցնում։ Այն որ դարպասներ դրին փագեցին, բոլորս այստեղ լացակում հատկապես ես որովհետև ես ասում եմ Արցախի ամեն քարի թփի հետ կապված եմ։ Այդ որ դրեցին ու փագեցին, ինչի էիք այստեղ լացում։ Բա ինչի էին ձեզ եկել ասում դուք լացեք, տեսեք տվեց Նիկոլը։ Էսա։ Իմիջայլոց ով որ գալիս է, հետո պիտի շարունակ, էսա բանակցային ժառանգությունը։ Հիմա շարունակենք։ Զինուժի դուրս բերումը պետք է ավարտվի սույն համաձայնագիրն ուժի մեջ մտնելուց հետո 60 օրվա ընթացքում։ Իմիջայլոց ես այստեղ մի բան ասեմ, ես Արցախում եմ ծառայել 97-99 թվականներին։ Մի հատ բան եկավ, երբ որ մեզ եկան ասացին, որ եթե հարցնենք, ասեք Ղարաբաղցի եք։ Եթե ստուգողներ կգան արտերկրից։ Ես չգիտեմ դա ինչի համար է, այնուամենայնիվ ասացի իշը։ Այդ ուժերի հետ քաշման եւ տեղափոխման պլանավորումը իրականացումը կկատարվի միջազգային դիտորդական ուժերի աջակցությամբ 10-11 հոդվածների դրույթների համապատասխան։ Հեսա կհասնենք այդ հոդվածներին։ Հոդված 5։ Սույն համաձայնագիրն ուժի մեջ մտնելուց անմիջապես հետո սկսվում է Մեղրիի շրջանի բնակչության եւ ներկայումս Աղդամի, Ֆիզուլիի, Ջեբրայելի, Կուբատուի, Զանգելանի, Քելբաջարի եւ Շահումյանի շրջաներում բնակող հայերի անվտանգ եւ կամավոր տեղափոխումը Հայաստանի Հանրապետության տարածք։ Այդ մարդկանց պիտի տեղահանեին։ Հիմա ո՞նց են գնում, ստեղ ընդեղ ասում հայերն են մեղավոր, որ տեղահանվեցին արցախցիները, չէ՞։ Այ որովհետեւ իրանք այսպես բանակցություններով տեղահանած են եղել։ Այդ տեղափոխությունը պետք է ավարտվի սույն համաձայնագիր ուժի մեջ մտնելուց հետո 60 օրվա ընթացքում։ Այդ տեղափոխման պլանավորումը իրականացումը պետք է կատարվի միջազգային այսիկ արտացնենք։ Չէ, մի րոպե։ Այդ տեղափոխության պլանավորումը իրականացումը պետք է կատարվի միջազգային դիտորդական առաքելության հսկողությամբ, որ նախատեսված է սույն համաձայնագրի 10-11 հոդվածներին համապատասխան Մերրիի շրջանը առաջին հերթին կբնակեցվի այդ հակամարտության հետևանքով տեղահանված Ադրբեջանի քաղաքացիներով։ Բաստեղ, այ պրոֆեսոր Խաչիկյաններ, այ Անժելա Թովմասյաններ, այս ինչ դեմոգրաֆիական փոփոխություն ձեր բարերով եմ ասում։
Հեսա թուրքը 300,000 հոգի բերելի լցնի Մեղրիում։ Էս ինչ եք խոսում, արա։ Էս ինչ եք պայմանավորվել, արա։ Ինչ է նշանակում։ Մեկ այսօր իրաց խոսույթը։ Ինչու որ 5 տարի ինչու մեղադրել է, այստեղ գրած է։ Նայեք, ասում է Մեղրիի շրջանը առաջին հերթին կբնակեցվի այդ հակամարտության հետևանքով տեղահանված ադրբեջանցի քաղաքացիներով։ Մեկը կա Խաչիկյան, Ստենֆորդից։ Բայց այս իրանց թեզերն է, էլի մենակ իրան հիշեցի, իրան ասեցի։ Ստեղ այսօր անուններ դարձան, դրանք սա մի կուտոկ է։ Մի կուտոկ, ասենք ասում եմ Խաչիկյան, մեջը պատկերացեք Քոչարյան Աշոտյան, սարին աննամակը սարի պատկերացրեք, դաշ հակմաշ սարի։ Էս ինչ արա։ Էս ինչ եք խոստացել։ Այդ հակամարտության հետևանքով տեղաբնակ ադրբեջանցիները պիտի վերադառնան Մեղրի, երբ որ Մեղրին դատարկվի, էլի հայերից։ Տվարյալը։ Յուրաքանչյուր պետություն պատասխանատու է իր քաղաքացիների տեղափոխման համար եւ պետք է համագործակցի մյուս պետության եւ միջազգային դիտորդական առաքելության հետ։ Յուրաքանչյուր պետություն պետք է ապահովի բնակավայրերի եւ մյուս ենթակառուցվածքների պաշտպանությունը փոխանցող շրջաններում, նպատակ ունենալով կանխել դրանց ապամոնտաժումը, վնասումը կամ ավերումը։ Փոխանակում ենք տուն, ճանապարհ, չի կարելի վնասել, բոլորը թողնում գնում ենք։ Հիմա պատկերացրեք ինչեր կան Մեղրիում եւ ովքեր են տեղյակ 99 թվականին այս նշված տարածքներում ու բատուկ ինչ կար, ինչ ենթակառուցվածք կար։ Բացարձակ ոչ մի բան չկար։ Բացարձակ ոչ մի ամայի ա եղել, որովհետեւ վերաբնակեցման ծրագրերը այս սրանից հետո է սկսվել։ Այս սրանից հետո է սկսվել, որպեսզի հետո ձեր արևին ուզում եք բանկեր եք, էլի, հա։ Մի հատ էլ եք սարքում, որ տայք Թուրքին։ Պիտի սարքե վերաբնակ համահայկական հիմնադրամը նույնպես փող է տվել, որ վերաբնակեցվեք տարածքները, մարդիկ գնան տուն շինեն ապրեն։ Բայց իրանք իմացել են, որ դրանք պիտի դատարկվեն։ Այլ Թուրքի համար բան եք շինում, որ գայ իրավունք եք ունեիք վերջում բաթով կպնելու դուրս գալուց։ Հասկանում եք ժողովուրդ։ Հասկանում եք ինչի՞ մալ վստերին դրած է եղել, արա։ Վստերին դրած է եղել, այսինքն վստահաբար այստեղ հետևորդների մեջ կան նման մարդիկ։ Իմ ընկերներում որովհետև շատ են։ Քաշաթաղցիներ ջան, ձեզ որ տարել են Հայաստանից վերաբնակեցել են Քաշաթաղում երևի այս ձերս մատները հերիքա, որ ասեմ քանի բանը արցախցի ապրեն։ Ամբողջ եղել ես այդ տարածքներին Հայաստանի հավաքական էի ասում, ախպեր ջան, հումորով։ Հայաստանի տարբեր վայրեր ձեզ տարել են, որպեսզի դուք կառուցեք, որ հետո ձեզ տեղահանեն բերեն այստեղ։ Ու դա բնա թուրքերի։ Բայց այդ փողերը պիտի ծախսեն հայկական կողմը։ Արա սա բանակցողը եթե թուրք չի, բայ ինչ արա։ Սրանից ավելի լավ արդյունավետ բանակցություն թուրքերի համար գոյություն չունի։ Շարունակենք։ Հոդված 6։ Ադրբեջանը եւ Հայաստանը ողջունում են միջազգային հանրության պարտավորությունը աջակցելու այն ռեսուրսների համախմբմանը, որոնք անհրաժեշտ են ներքին մակարդակով տեղափոխող անձանց շուտապույտ վերադարձը ապահովելու համար։ Յուրաքանչյուր պետություն ջանքեր է գործադրում երկրի ներսում վերաբնակեցված իր քաղաքացիների արագ վերադարձին աջակցելու ուղղությամբ։ Յուրաքանչյուր պետություն հրավիրում է փախստականների գործերով գերագույն հանձնակատարին, Կարմիր խաչի միջազգային կազմակերպությանը եւ այլ համապատասխան կազմակերպությունների մոնիտորինգ իրականացնելու եւ տեղափոխությունների կատարման գործում օգնություն եւ աջակցություն ցուցաբերելու համար։ Յոթը Սոց համաձայնագրի ստորագրումից ամենաչափ իմիջայլոց ժողովուրդ ջան ես Կարմիր խաչի մասին մի երկու անգամ թեթև ակնարկ արել եմ բայց ես խոստանում եմ առաջիկայում անես խայտարակություններ պատեմ Հայաստանում գործող Կարմիր խաչից այնպեսի խայտարակություններ որ պրոստը կարելի է ասել չգիտեմ գլուխներս որտեղ պիտի մտցնենք Կարմիր խաչը նույնպես վերածվել է հակապետական կառույցի որջի դաշնակների որջի Սույն համաձայնագրի ստորագրումից ամենաչափ հետո երկու պետություններն էլ կիրականացնեն ականազերծման միջոցառումներ նպատակ ունենալով պայմաններ ստեղծել միջազգային դիտորդական առաքելության գործունեության ծավալման եւ քաղաքացիական բնակչության անվտանգ վերադարձի ապահովման համար։ Երկու պետություններն էլ ըստ անհրաժեշտության դիմում են միջազգային, բայց ո՞նց եք վստահում Թուրքին։ Այս ժամանակ դուք բանը նժդե չէիք կարդացել։ Պատմություն չէիք կարդացել, այսօր հենց եք ասում եք, Թուրքին չի կարելի վստահել, թուրք, այս ժամանակ կարելի էր վստահել։ Լուրջ եք խոսում։ Սրանից հետո եք բացել տեսել նժդեհը ինչ ասում, Անդրանիկ Զորավարն ինչ ասում, մյուսն ինչ ասում, չհասկացա։ Սրանից հետո են ձեր պապեն ու տատերը ձեզ պատմեն, որ Թուրքին չի կարելի վստահել։ Այս ինչ մուտիլով եք բերել լցել վզներից արա։ Երբ որ դուք եղել եք պատասխանատվություն կրող, հետո մոռացած եք եղել։ Միջազգային դիտորդական առաքելությունը երկու պետություններին էլ աջակցություն ցուցաբերի ականազերծման միջոցառումների իրականացնելու գործում տեխնիկական աջակցության եւ գործունեության կոորդինացման միջոցով երկու պետություններն էլ միջազգային դիտորդական առաքելությանը կտրամադրեն ականների տեղաբաշխման եւ դրանց տեսակների մասին իրենց տրամադրության տակ եղած տեղեկատվությունը։ Նայ, ուզած թե չուզած պայմանավորվել են որ պիտի տան, երբ որ այս տարածքները բան լինի։ Բայց եկեք ձեզ բան հիշացնեմ, էլի մոռացած կլինեք։ Հիշում եք որ այս քարտեզները ընդ որում ասում էին 25%-ով համապատասխանները, որովհետեւ երկար տասնամյակներ են անցել, կարան բան լինեն, էլի նկարագրությունը կարա խզված լինի, քարա թուփա կարա աճած տեղափոխված լինի, խոսքով։ Բանա, այս քարտեզների դիմաց, բացի այդ ամեն ինչը կարողացավ Փաշինյանը գերիներ հետ բերի։ Հիշում եք սրանք ոնց էին հարձակվել Փաշինյանի կամ առասարակ ժողովրդի վրա։ Բա տեսեք, բան ականապատման քարտեզներ վերադարձրեց Թուրքի պահանջով նայեք ինչ ան, հիշում եք։ Այսինքն իրենք այսպես թե այնպես պիտի տային, Նիկոլը կարողացավ դրանով գորե գերիներ բերի։
Այդ ժամանակ իրանք չէին հիշում, որ այդ քարտեզները կարող ուրիշ բանի պետք է։ Շարունակենք։ Հոդված 8. Յուրաքանչյուր պետություն հրաժարվում է մյուս պետության հանդեպ ունեցած այն պահանջներին, որոնք բխում են Ադրբեջանի եւ Հայաստանի հակամարտությունից։ Յուրաքանչյուր պետություն պատասխանատվություն է ստանձնում մյուս պետության հանդեպ իր քաղաքացիների ունեցած այն պահանջների կարգավորման համար, որոնք բխում են այդ հակամարտությունից, ինչպես նաեւ ծախում են սույն համաձայնության կատարման շրջանակներում։ Էլի նույն կինո։ Նախ, այստեղ երկու դիտարկում։ Այսինքն, այսօր ինչ են ասում, այ միջազգային բանն էլ Մարուկյանն էլ գնացել կանգնել էր մեր քարիտապանակարի կողքը, ես ինչեր եմ խոսում։ Բանա միջազգային աճաներից ինչու եք հետ վերադարձնում Ադրբեջանի այդ բաները, այդ դատական հայցերը, դե փոխադարձությամբ դա այդ վերադարձնել էլի Ադրբեջանը անում ենք։ Ընդ որում ասեմ, այնպես է որ հա մեր գործերը մենք կկրեինք, բայց իրենք էլ եթե իրենց գործը կրեին, քաքի մեջ էին կընկնում բոլորով։ Սա ասեմ, որովհետև Ադրբեջանի պահանջը այս գրավյալ տարածքների հետ կապված 50 միլիարդի եթե չեմ սխալվում նմանատիպ թվի մասին ակոսը պահանջ է։ Ինչա որ մենք պետք է մի 8 տայինք չպրծնենք։ Հիմի նախ իրանք պայմանավորվել են արդեն որ լավ մոռանում ենք այդ ամեն ինչը ու պահանջել դա եղել է իր ժամանակ նորմալ։ Նիկոլի ժամանակ աննորմալ է։ Աննորմալ է Ադրբեջան։ Սա մեկ։ Եվ երկրորդ դիտարկումը սա նույնպես իմ սուբյեկտիվ կարծիքից ելնելով, հա։ Ինչ է նշանակում Ադրբեջանի եւ Հայաստանի բխում են Ադրբեջանի եւ Հայաստանի հակամարտությունից։ Այսինքն Հայաստանին դարձրել են հակամարտող կողմ։ Ադրբեջանին Արցախը հանել են բանակցությունների սեղանից ինքնորոշվողի։ Հայաստանին դարձրել են հակամարտող կողմ։ Մեզ ամենադեպս ես գիտեի որ մենք Արցախի անվտանգության երաշխավորն ենք։ Այո, հայ ժողովուրդը պետք է Հայաստանի Հանրապետության գնացել է իր եղբայրներին Արցախում օգնել է պատերազմի ժամանակ։ Բայց մենք հակամարտող կողմ չգիտեմ, մեր ժամանակ ենք դարձել։ Դարձել ենք հակամարտող կողմ։ Այսինքն դրա համար էլ կարող են հանգիստ կրակել մեզ վրա։ Հանգիստ կարող են Հայաստանի սահմաններից այսօր նույնպես կրակել։ Սրա համար դրա համար էլ Ղազախի շրջանում կակրած տրասը փոխեցիք այս կողմով սարքեցիք, որովհետև այնտեղ կրակում էին ավտոբուսների վրա, իսկ տարածաշրջանի հզոր երկիրը, որը Հայաստանն էր ձեր ասելով, չէր կարողանում նրանց լրացնել, որովհետև դա էլ էիք տվել արա։ Ես համ կարծում եմ, համնես բաներ եմ հիշում ծնդելու բանը։ Յուրաքանչյուր պետություն հրաժարվում է մյուս պետության հանդեպ ունեցած այն պահանջներից, որոնք բխում են Ադրբեջանի եւ Հայաստանի հակամարտությունից։ Յուրաքանչյուր պետություն պատասխանատվություն է ստանձնում մյուս պետության հանդեպ իր քաղաքացիների ունեցած այն պահանջների կարգավորման համար, որոնք բխում են այդ հակամարտությունից, ինչպես նաեւ ծագում են համաձայնագրի կատարման շրջանակներում։ Հոդված 9. Սույն համաձայնագրի ուժի մեջ մտնելուց հետո 60 օրվա ընթացքում վերացվում են բոլոր տեսակի արգելքներն ու շրջափակումները։ Ադրբեջանն ու Հայաստանը մյուս պետություններին կոչ են անում վարվել նույն կերպ։ Թուրքիայից սահմանված ենք։ Բայց մենք թուրքերը այսօր կգան կլցվեն, չգիտեմ ինչ կանեն։ Թուրքի դրոշ հետո սկսում վարել, բայց ինչ արա։ Այս կապիտլավի շեկլը բլուկ։ Սույն համաձայնագրի ասում եմ սրանց ազգայնականություն կոչվածը մեր հույզերը կառավարելու համար է։ Սույն համաձայնագրի ժամանակին իրականացումն ապահովելու նպատակով երկու պետություններն են Սույնով Եվրոպայի անվտանգության ու համագործակցության կազմակերպությանը եւ բարձր մակարդակի պլանավորման հրախաբին հրավիրում են ստեղծել միջազգային դիտորդական առաքելություն Սույն համաձայնագրի դրույթների իրականացման համար։ Ադրբեջանն ու Հայաստանը համաձայնության են գալ, բա այս եվրոպացիներին գալու էին ըստ գոմիկություն արա բա կարոզային։ Հիմա էդեք չի ասում, ասում եք բա եվրոպացի դիկտորները ինչ են արել, Գրիչով ու հերադիտակով եկել են որ ինչ անեն։ Բայց խեյք բերում Գրիչով ու հերադիտակով։ Եվրոպան հոմոսեքսուալիզմը կարոզում, բայց խեյք բերում արա։ Ադրբեջանն ու Հայաստանը համաձայնության են գալիս միջազգային դիտորդական առաքելության ստեղծման շուրջ այն ժամանակահատվածի համար, որը անհրաժեշտ է Սույն համաձայնագրի իրականացման համար, բայց ամեն դեպքում ոչ պակաս քան 1 տարով։ Ադրբեջանն ու Հայաստանը երաշխավորում են Ա. Միջազգային դիտորդական առաքելության եւ նրա սարքավորումների ու տեխնիկայի ազատ տեղաշարժը իրենց համապատասխան տարածքներում դրանք կտրել ասելու, ինչպես նաեւ մեկից մյուսն անցնելու հնարավորություն, Բ. Հարգալից վերաբերմունք միջազգային դիտորդական առաքելության անդամների մնաց պահակախմբերի նկատմամբ, ինչպես նաեւ իրենց կառույցների եւ սարքավորումների պահպանվածություն, միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի պահպանում։ Հոդված 11. Ադրբեջանն ու Հայաստանը համաձայնում են, որ միջազգային դիտորդական առաքելությունը բաղկացած լինի ԵԱՀԿ անդամ պետություններից, բայց դրանց կազմի մեջ չեն մտնի Ադրբեջանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը սահմանակից որևէ պետություն կամ Մինսկի խմբի համանախագահ պետությունների անձնակազմեր։ Այս հիշում եք, չէ՞, այս հոդվածը։ Ասում է Ադրբեջանն ու Հայաստանը համաձայնում են, որ միջազգային դիտորդական առաքելությունը բաղկացած լինի ԵԱՀԿ անդամ պետություններից, բայց դրանց կազմի մեջ չեն մտնի Ադրբեջանի Հանրապետությանը եւ Հայաստանի Հանրապետությանը սահմանակից որևէ պետության կամ Մինսկի խմբի համանախագահ պետությունների անձնակազմեր, այսինքն Վրաստանը, Թուրքիան, Իրանը, Ռուսաստանը, որը Ադրբեջանի սահմանակից է։ Ռուսաստանը Ադրբեջանի սահման չունի։ Ո՞նց է լինում այս, չէ՞ լինում այս առաքելության մեջ։ Ահա, հոդված 12, հեսա, բայց այս բաղը ֆիքսեք, հեսա մոտ կարևոր տեղ են գնում։ Սույն համաձայնագրի ուժի մեջ մտնելուց անմիջապես հետո Ադրբեջանն ու Հայաստանը բանակցություններ կսկսեն հնարավորինս կարճ ժամանակամիջոցում լիամասշտաբ եւ բնականon դիվանագիտական հարաբերություններ հաստատելու ուղղությամբ։ Ինչը նշանակում է երկու երկրներում էլ կա համապատասխանատար դեսպանատներ կբացվեն, իսկ եթե բացվեն դեսպանատան վրա ծածանվում է ամեն երկրի դրոշ, այսինքն Երևանում Ադրբեջանի, Բաքվում Հայաստանի, մի խոսքով իրար վերատակած ապրում ենք Ադրբեջան, վերջացավ։ Ախրա, հոդված 13
Սույն համաձայնագիրը ստորագրելուց անմիջապես հետո Ադրբեջանն ու Հայաստանը կստեղծեն համատեղ հանձնաժողով, համաձայնագրի քաղաքացիական կողմերը եւ զինվորական հանձնաժողով, համաձայնագրի ռազմական կողմերը, դրանից յուրաքանչյուրի միջազգային դիտորդական առաքելության մասնակցությամբ նպատակ ունենալով ապահովել իրադրության կարգավորման միջոցառումներ, ներառյալ վստահության ամրապնդման միջոցառումների մշակումը, սահմանամերձ շրջանների մաքսատների կառավարումը, տրանսպորտային համագործակցություն ու ուղիղ օդային հաղորդակցության հաստատումը։ Մի խոսքով ախպերություն։ Հոդված 10։ Սա իրենց պատկերացած արժանապատիվ խաղաղությունն է։ Դաշնակների պատկերացած արժանապատիվ խաղաղությունն է սա։ Ադրբեջանի Հանրապետությունն ու Հայաստանի Հանրապետությունը համաձայնում են այն բանի շուրջ, որ սույն հակամարտության կապակցությամբ կալանված բոլոր անձիկ պետք է ազատվեն սույն համաձայնագրի ստորագրումից հետո 30 օրվա ընթացքում, որ մահացածների աջունները պետք է վերադարձվեն, որ անհետ կորած անձանց հարստությամբ պետք է հետաքննություններ անցկացվեն, նպատակ ունենալով բարձր նրանց անձը գտնվելու վայրն ու ճակատագիրը։ Այսինքն, տեսեք։ Այսինքն, մարդիկ պրիզնատ են գալիս, եթե կարելի է սրանց մարդ կոչել, որ անհետ կորածների, կալանավորվածների եւ այլնի հարցով մինչև չլինի խաղաղություն, հնարավոր չի լինի արդյունավետ աշխատանք իրականացնել։ Բայց այդ տպվարներ հիմի էլ չկա խաղաղություն արել։ Բայց ո՞նց եք հիմի պարտադրում, չէ՞ ոնց ուզում եք այդ արտելուց եք, տեսեք մեր գերիները, ոնց անհետ կորածների ծնողներին բերենք, մի քիչ էլ սրենք, կրակի բենզին լցնենք, լարենք իշխանությունների դեմ, սրանք թուրք են, ձեր երեխաներով չեն զբաղվում, ոնց զբաղվեն արա։ Դուք ինքներդ եք ասում, ես երբ որ ասում եմ մինչև չլինի խաղաղություն, դա հնարավոր չի լինի անել, ինձ ասում եք թուրք, այդ տպվարներ, բայց դուք ո՞նց եք, բայց հիմա դուք թուրք չեք արա։ Այս պարտավորության կատարումն ապահովում։ Ինձ ասում եք Նիկոլին ես պաշտպանում, բայց տրամաբանությունն է այդպեսին արա։ Բախեք շահագործում արա մարդկանց գասմունքները, այ համբալներ արա։ Պիղծեր արա։ Այս պարտավորության կատարումն ապահովելու նպատակով սույն համաձայնագրի ստորագրումից անմիջապես հետո պետք է ստեղծվի համատեղ հանձնաժողով։ Ադրբեջանն ու Հայաստանը Կարմիր խաչին ու ՍՉՊԿ-ին եւ մյուս միջազգային գերատեսչություններին հրավիրում են աջակցություն ցուցաբերել այս հարցում։ Հոդված 15 Ադրբեջանն ու Հայաստանը համաձայնում են ապահովել ազգային հուշարձանների եւ կողմերից յուրաքանչյուրի համար մշակութային, պատմական, կրոնական կամ էթնիկ նշանակություն ունեցող վայրերի սպասարկումն ու պահպանությունը։ Այս պարտավորության կատարումն ապահովելու նպատակով սույն համաձայնագրի ստորագրումից անմիջապես հետո պետք է ստեղծվի համատեղ հանձնաժողով Ադրբեջանն ու Հայաստանը կրթության, գիտության եւ մշակույթի հարցով միավորված ազգերի կազմակերպության գործակալությունը ՅՈՒՆԵՍԿՕ հրավիրում են աջակցություն ցուցաբերել այս հարցում։ Բակատրիշ Ներսիսյանով, այս սրբազավրներով ո՞նց եք համաձայնում սրա հետ արա, կուրսի չեք։ Քոչարյանին որ սատարում եք, այս տարածքները որ տրվում են, այդ պատմամշակութային շենքերը, բան հայտնվում են Ադրբեջանի վերահսկողության տակ է, այդ կրոնական բան, եկեղեցիները եւ այլն եւ այլն։ Դա նորմալ, այսինքն երբ որ հանձնում է ձեր KGB-ի գործընկերը, դա նորմալ է, հա։ Բայց մեծ շարժում ստեղծեիք արա։ Ես ասում եմ, Կտրիշ Ներսիսյանը դեռևս 2009 թվականին, եթե չեմ սխալվում, նա արդեն ստորագրությամբ հանձնել այս եկեղեցիները։ Մշակութային, պատմամշակութային ժառանգությունը, որը որ Մայրաթորի, որովհետև նա, տեսեք, կանոնադրության մեջ կետ է փոխել, որը Պետրեգիստրում հաստատել են, տվել իրանց վաղ։ Կաթողիկոսը միանձնյա տնօրինում է ողջ գույքը Հայաստանի Արաքելական Սուրբ եկեղեցու։ Միանձնյա։ Հասկանում եք։ Ինչի մասին է խոսքը, երբ ասում եք դեռ ժառանգ ունենալու չի կարելի։ Իսկ շատերը ասում են, ես ինչ ես խոսում։ Հասկանում եք, չէ՞, ինչի մասին է այստեղ խոսքը։ Այդ իկոնաները, որ դուրս գալիս ծախվում էր, միանձնյա մարդ կարող որոշի, որ ես եկեղեցին տալիս է թուրքերին ապեր։ Ես մյուսը տալիս է չգիտեմ, ու ինչ ուզի։ Նստած Արշակ Սրբազավրը ասում էր բանա։ Լավ, այդ ուղղությամբ չգնանք, լավ, դրանց մասին դեռ շատ կխոսենք։ Ադրբեջանը երաշխավորում է Հայաստանի իրավունքը գոյություն ունեցող ճանապարհային եւ երկաթուղային միջանցքների միջոցով ապահովելու տրանսպորտային եւ առևտրային կապերը Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Այսինքն տարածքը տալիս ենք, իրանք են մեզ միջանցք տրամադրում, բայց դուք սրանց կերկին նայեք։ Ինչպես նաեւ ապագայում ապրանքների ու սպասարկումների, բայց իսկ եթե հանկարծ պայմանագրաունակ ձեր շատ սիրելի Ալիևը չէր թողնում, ինչ էր տեղի ունենում։ Էլ ոչ մի բան, արդեն մեղրիլ իրանցն է։ Արդեն իրանցն է։ Մի հատ հետև խզում, Իրանի հետ էլ չէր կարենալու առևտուրը։ Այդ ինչի վրա եք վստահելու մեզ ամեն ինչին, արա։ Դուք հասկանում եք ժողովուրդ, ամեն մի տողը մի հատ ցնդաբանություն, ամեն մի տողի մեջ դրած է դավաճանություն։ Դավաճանություն չէ, սա թուրք է, սա ղրգաց է, սա իր հայրենիքի հերոսն է։ Մեղրի տալիս էր, որով միացած ճանապարհ էր Ադրբեջանը մեզ զիջում, որպեսզի կարողանայինք Իրանի հետ առևտուր անենք։ Բայց ով էր վերահսկելու։ Ինչ որ մեր ասենք դե բանը, մերի բանը մարդուն չէր տալիս, այսօր գժվացել պանգում էր ճապեր, ինչ էր ելու։ Всё։ Այդ գործունեությունը Ադրբեջանը մեզ իրավունք էր էլի տալիս այդ ճամփով գնալ գալ։ Ջոգում ես դու ինչի մասին է խոսքը։ Դու սրանք երեն տրիպի ուղուն նորը բան է անում են դնում, բայց անասում են, արա։ Այդ գործունեությունը կարգավորվում է Ադրբեջանի Հանրապետության ընդհանուր մատչային եւ տրանսպորտային օրենքներով ու դրույթներով։ Ադրբեջանի հատը։ Օրենք
կակարեն հեն մեջլիսում մի հատ ուրիշ օրենք փոխել, ցո կակի մեջ են գազգովի հայտնվում։ Սա պատրաստ եղել Քոչարյանի ստորագրի։ Հոդված 17 Ադրբեջանն ու Հայաստանը իրար հետ հարաբերություններ կպահպանեն միավորված ազգային կազմակերպման կանոնադրության մեջ Հելսինկի եզրափակիչ ակտում շահադրված սկզբունքներին եւ միջազգային իրավունքի համապատասխան դեպքերին համապատասխան մասնավորապես նրանք համաձայնում են լիովին հարգել միմյանց ինքնիշխան հավասարությունը, վեճերը կարգավորել խաղաղ միջոցներով, խոսենք տալիս էլի։ Եվ ձեռնպահ մնալ այնպիսի գործողություններից, որոնք սպառնալիքի միջոցով ուժի կիրառման կամ որևէ եղանակով ուղղված կլինեն մյուս պետատարածքային ամբողջականության կամ նրա քաղաքական անկախության դեմ։ Всё։ Հանձնել բրցել են կարտել ու առրատ իրավունք ունեք հետագայում պահանջեք։ Ուրեն են բանից են Բեվեր Մեվերից բանկ կան, ջայմայլներ կան, մեծ հայկի նկարով սա է իմ հայրենիքը բացատրում։ Ուր եք ապե։ Գնացել է այլ իրավունքեր չունեք ապագայում էլ բան պահանջեք։ Հոդված 18 համաձայնագիր ուժի մեջ են մտնում երկու երկրներում հարակվեների միջոցով դրա ընդունումից հետո Ադրբեջանն ու Հայաստանը միջև այդպիսի հարակվեների անցկացումը ժամանակին կձեռնարկեն բոլոր անհրաժեշտ քայլերը իրենց համանadrություններին օրենքներին համապատասխան նպատակ ունենալով ապահովել այդ կերպ սույն համաձայնագրի ուժի մեջ մտնելը։ Յուրաքանչյուր կողմը մյուս կողմին կիրազեկի այն մասին, որ այդ քայլերը ձեռնարկված են։ Հարակվեների անցկացվում են միաժամանակ Ադրբեջանն ու Հայաստանը, այսինքն Թուրքիայի հրահանգով հարակվեի կառում համանadrություն փոխեի կարա։ Հա, էսի չա։ Էսի ձեզ ոնց դոպել են եկել եք դուք էլ մեզ եք ուզում, հա, ունենեք դիժեք դուք կարա։ Վայ, ես հարակվեների անցկացում են միաժամանակ Ադրբեջանն ու Հայաստանը ԵԱՀԿ-ին կխնդրեն միջազգային։ Բա որ այս ամեն ինչից հետո հարակվեներ չի անցնում։ Ասա դե ժողովուրդը դեպա, ի՞նչ էր լինում։ Ի՞նչ էր լինում, բարա։ Սա էսի իրական է։ Պատկերացնում եք, սա իրական է։ Բայց ԵԱՀԿ-ին կխնդրեն միջազգային կազմակերպությունների համագործակցություն դիտորդական հսկողություն իրականացնել հանրապետությունների նախապատրաստման եւ անցկացման նկատմամբ։ Կնքված է sense դեկլարացիա Ադրբեջանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջեւ հակամարտության լուծման մասին, համաձայնության հաստատման եւ աջակցության մասին։ Հիմա դեկլարացիան կարդանք, հա, էսի բանակցածը, աննասումների։ Հիմա դեկլարացիան։ Ուրեմն Ադրբեջանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջեւ հակամարտության լուծման մասին համաձայնության հավասարման եւ աջակցության մասին։ Մենք ներքո ստորագրյալներս որպես սույն համաձայնության վկաներ հայտարարում ենք Ադրբեջանի եւ Հայաստանի համարձակ ջանքերին մեր լիակատար աջակցության մասին, որոնք շարադրված են սույն համաձայնագրում, ինչպես նաեւ մեր մտադրության մասին, երանդուն ջանքեր գործադրելու դրա դրույթների եւ արարողակարգերի պահպանումն ու կատարումը ապահովելու համար մենք ԵԱՀԿ-ին եւ բարձր մակարդակի պլանավորման խմբին կոչ ենք անում անհապաղ ստեղծել նպատակային խումբ միջազգային դիտորդական առաքելության խնդիրներին ու պարտականությունները սահմանելու համար։ Այդ նպատակային խումբը նոր զինվորական հանձնաժողովի շրջանակներում Ադրբեջանի ու Հայաստանի հետ համատեղ կզբաղվի իրենց հայրենիք զորքերի վերադարձերի հարցերի մանրամասն մշակմամբ, հանրաժեշտության դեպքում ներառելով զինվորական տեսակետից պայմանավորված անցումային բուֆերային գոտիների ստեղծման հարցը, որոնք գոյություն կունենան սույն համաձայնագիրն ուժի մեջ մտնելու պահից 60-օրյա ժամանակահատվածի ընթացքում, ինչպես նաև այն լրանալուց հետո։ Նպատակային խումբը նաև ջանքեր կգործադրի երկու պետությունների միջև եւ ամբողջ տարածաշրջանում թափանցիկություն եւ վստահության ապահովման նպատակով խոսքով։ Մենք հավաստում ենք մեր պարտավորությունը միջազգային ջանքերին անհրաժեշտ աջակցություն մի խոսքով։ Այսի դեկլարացիան, հա։ Հիմա հիշում եք որ ասացի այստեղ ուշադիր եղեք։ Այդ որ երկրները իրավունք չունեն մասնակցելու այդ ամենին։ Նայեք հիմա։ Համաձայնագրի իրականացման մոնիթորինգի եւ դրա իրագործումն արագացնելու եւ ամրապնդելու միջոցառումների քննարկման նպատակով։ Այդ մարմինը իր խորհրդակցությունները կանցկացնի ըստ անհրաժեշտության, բայց ոչ պակաս քան տարին մեկ անգամ։ Եվ վերջապես, մենք ԵԱՀԿ-ին եւ միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդին հրավիրում ենք ընդունելու բոլոր համապատասխան բանաձևերը, որոնք կարող են օգտակար լինել այս պատմական հաշտության համաձայնության արագ ու արդյունավետ իրականացումն ապահովելու համար։ Ռուսաստանի Դաշնության կողմից, Ֆրանսիայի կողմից, ԵԱՀԿ գործող նախագահի կողմից, ուշադրություն, Թուրքիայի Հանրապետության կողմից, Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից, Եվրոպական միության կողմից։ Արա Թուրքիային խեք բերեք խրճկել բացել, այ հիմարներ արա։ Այդ տվարներ, բախի կողել ստեղ, ասեմ խեք կողել, որովհետեւ տարածաշրջանի անվտանգության երաշխավորներից մեկը իքա։ Որ այսօր դուք դուրս եք եկել, այ Թուրքիայի հետ են համագործակցում, այ որովհետեւ աշխարհում հազարացա տարածաշրջանում որ անվտանգության երաշխավորը Թուրքա։ Դուք խեք բերեք խրճկել ստեղ, արա Թուրքին։ Թուրքի երազանքը խեք իրականացրել արա։ Խի արաբա, դա ասեք իմանաք մի հատ։ Ինչ գործ ունի Թուրքիայից բազարի մեջ։ Բաննա, երանախագահներն են։ Ռուսաստանը, Ֆրանսիան, Ամերիկան։ Всё, սա հասկացանք ախպեր ջան։ Արա, ԵԱՀԿ գործող նախագահին էլ հասկացանք։ Լավ, Եվրոպական միությունն էլ հասկացանք, աշխարհամասը մենք էլ դες բան։ Արա Թուրքիայի Հանրապետությունը դու պրի չոմ արա։ Մեկը կարեք իդ հոդաբաց ձևով ասեք։ Էս չէ կարա։ Էս չէ, ես որ ասում եմ ձեզնից շատ թուրքերի հետ, դե հիշում եք ինչ էին ասում։ Ահա թուրքերի հետ բանակցելու դուք բանը փորձ չունեք, դուք չեք։ Իրաք ունեն փորձ։ Իրաք դրա համար էին դե որ Ռուբինը որ հանձնաժողով ստեղծվի բան արվի։ Այսով եք դուք արա։ Իմիջայլոց։ Այս լավ է որ ամբողջը կարդացինք, ֆիքսած վիդեո տարբերակով ունեցանք։ Հիմա Սրանց զուգահեռ հրապարակվել է նաև Սերժ Սարգսյանի նամակը Վլադիմիր Վլադիմիրովիչին։
Անկեղծ ասեմ, ռուսերեն լեզվով է, ես կարդացի նոր։ Հիմա եթերում ասած չեմ ուզում կարդամ, որովհետև շատերը չեն հասկանա։ Խնդրել եմ, որպեսզի թարգմանեն, թարգմանած իրավիճակում տան, ինձ ես ձեզ կկարդամ։ Բայց միտքը հետևյալն է։ Արա ուրայն աննան կրճանարային ինչ արխո։ Հա, լավ, հեսա կանդրադառնանք դրան։ Կապ եթեր արել, տեսեք ինչ բան է, սա ինչ։ Ուրեմն, Էվրոպան ասում են 19 թվականին առաջարկությունն ա եղել։ Ուրա դե մի հատ լխոսացեք դրանից բան, ցած բաներ էին անում։ Եկեք ես որպես ես բան չեմ օգոնեմ, իսկապես մի քիչ օգնեցի։ Ընթերցեմ իմ սրտով գերարում, որի ամեն բառի տակ ստորագրում եմ Վալոդյան Հակոբյանն գրել, իմացեք, որ ես եմ գրել, այսպես եթե ես գրեի, ասենց էի գրելու։ Նայեք, 2019-ի առաջարկի մեջ այդ ինչն էր տենց գրանձիոզ, որ հրապարակվելու էր ու բանավեճի թեման փակվեր։ Նիկոլա Դավաճան դուրս գալ, 50 բալ երկրաշարժներ բոլորով ներնեին, բացի Լևոնից, Քոչարյանից ու Սերժից։ Այդ ինչ առայեղ բան են առաջարկել, որը նախկինում չէին առաջարկել։ Ընդունելու բաները ընդունեիք։ Ընդունեիք այդքան տարի խաղաղ պայմաններում զոհեր չտայինք, սահմանները բաց լինեին, կոնֆլիկտն ավարտված, ռազմական ծախսերի մի մասը ուղղեն կրթությանը, առողջապահությանը։ Այդ ինչն են առաջարկել 19-ին, որ չէին առաջարկում 98-ին, որ թույլ չտվեցիք իրականացվի։ Այդ ինչ են առաջարկել 2019-ին, որ չհամաձայնեցիք իրականացնել 2005-ին, 11-ին, 15-ին, 16-ին, 18-ին։ Այդ ինչու պետք է Ալիևը չհամաձայներ 11-ին, բայց համաձայներ 19-ին։ Եվ 11-ից հետո 5 միլիարդ դոլարի զենք էր արդեն առել։ Այդ հեռանախագահներով Լևոն Քոչարյան, Սերժ կպեք գործներից կամ գնացեք վարչապետի հետ բանավիճեք, բայց ճիշտ կանեք կպեք գործերից ու հանգիստ թողնեք այս պետությունը։ Առանց այդ ձեր ձեռը շատ են քաշվել, հանգիստ թողեք Հայաստան։ ԿՊ վերարտադրություն։ Ու սրանք դեռ խոսում են։ Այդ Սերժ Սարգսյանը, այդ նամակը որ հղել էր, լսեք էլի։ Արա հետո ինչ են այ ասում ախր դեր։ Սրանցից լավ դերասան չկա։ Նայեմ աշխարհի մեջ ինչ ուզում խոսում են։ Կավարի նամակեր։ Կավարի նամակեր։ Հարգելի քաղաքացիներ, կառավարության կայքում հայտնվել է տարիներ շարունակ հայկական կողմի տիրապետության տակ եղած Արցախյան հիմնախնդրի կարգավորման վերաբերյալ փաստաթղթերի փաթեթը։ Այս ահռելի փաստաթղթերի բազան ունենալով Նիկոլա Խոսքը այն ահռելի փաստաթղթերի բազա իմացուნა որ ես զաբար կարտացի։ Ահռելի աշխատանք են արել, պատկերացնում եք։ Իսկ մենք չենք գնահատել այդ պարտած ճարճարանք արա։ Չենք գնահատել։ եղած Արցախյան հիմնախնդրի կարգավորման վերաբերյալ փաստաթղթերի փաթեթը։ Այս ահռելի փաստաթղթերի բազան ունենալով Նիկոլա 2018-2019 թվականներին հայտարարում էր, թե Ալիևից է ծանոթանում բանակցային գործընթացի մանրամասներին։ Հետո սկսեց պնդել, թե իբր բանակցային փաստաթղթեր ընդհանրապես գոյություն չունեն, բայց հենց այս հրապարակումը խոսում է նրա մասին, որ սա լկտի սուտ էր ուղղակի։ Սուտը զարգացնելով եւ իր դավադրությունները ու դավաճանությունները թաքցնելու համար բոլորից փորձում էր համոզել, թե բանակցային փաստաթղթերում ոչ մի խոսք չկա Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ինքնորոշման, անկախության եւ ճանաչման վերաբերյալ։ Որովհետեւ մեկը ժողովուրդ ջան, տենց բան կարդացի։ Ես նոր կարդացի 13 էջը, ամբողջությամբ դեկլարացիան էլ է։ Որովհետեւ մեկը ընդ որում Սերժ Սարգսյանը մի հատ ավելի ցած բան է, նոր ռեկորդ է սահմանել, բացի է սևացը։ Ինչ է, լավ, եկեք էսի լսենք նոր էլի։ Ստո բոլորից փորձում էր խաբել, ասելով, թե այդ փաստաթղթերում իբր Արցախը ամբողջությամբ կլանված է Ադրբեջանի տարածքային ամբողջականության տրամաբանության մեջ։ 2011 թվական Կազան, 2018 թվական Կրակով եւ վերջապես 2019 թվականի բանակցային վերջին փաստաթուղթ, վերջին հայանպաստ փաստաթուղթ, որտեղ խոսք է գնում Այս կատեղ մի հատ ինքնորոշման կներեք թվական Կրակով եւ վերջապես 2019 թվականի բանակցային վերջին փաստաթուղթ, վերջին հայանպաստ փաստաթուղթ, որտեղ խոսք է գնում Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման, հանրաքվեի, բնակչության կարգավիճակի, սուբյեկտայնության, պետական ինստիտուտների բոլորի անխոչնդոտ կենսունակ գործունեության ապահովման երաշխիքների մասին։ Ավելին հայկական կողմը հասել էր նրան, որ այս բանակցող փաստաթղթերի եւ դրանց ստորագրման դեպքում Ադրբեջանի կողմից այդ խախտումները արժանանալու էին Մինսկի խմբի համանախագահ երկրների, այսինքն միջազգային հանրության սանկցիաներին, որոնք կկիրառվեին Ադրբեջանի նկատմամբ։ Ավելին այն կհասներ մինչև այնտեղ, որ ՄԱԿ-ում Մինսկի խմբի անդամ պետությունները պարտավորվում էին ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Հիմա ձեզ մոտ հարց կառաջանա, բա եթե այսքան հայանպաստ է այս ամեն ինչը, այդ դեպքում ինչի է Նիկոլը սա հրապարակում, եթե թաքցրել էր 7 տարի, կարող է շարունակել թաքցնել։ Նախ չէր կարող շարունակել թաքցնել հարկերի հայրենագիտներ, որովհետև Ադրբեջանի պահանջները գնալով ավելի են շատանում եւ դրանցից գոնե որոշները պետք է փորձել մոռացության մատնել։ Իսկ Նիկոլն իր կարգով ընտրել է ամենահարմար, ամենաբարենպաստ ժամանակահատվածը իր համար այդ փաստաթղթերը հրապարակելու։ Քանի որ 2026 թվականի ընտրություններին դեռ շատ կա, մինչև դեռ շատ դիչումներ պիտի անի Ալիևի ասելով, իսկ մինչև 2026 թվականը այս բանակցային փաստաթղթերը ընդհանրապես իր ստերի արանքում ուղղակի մոռացության կմատնվեն։ Եվ վերջում Սերժ Սարգսյանի կողմից Վլադիմիր Պուտինին հասցեագրված նամակի վերաբերյալ։ Այդ նամակը ամբողջությամբ հայկական շահի դիրքերի ամրապնդման ապացույցն է։ Այդ նամակը ընդհանրապես Նիկոլի արտաբերած բովանդակության հետ որևէ կապ չունի։ Ընդհակառակը հարգելի քաղաքացիներ, դուք կարող եք նախագահ Սերժ Սարգսյանի վերջին հարցազրույցը ոդքասթ հայտնի ձևաչափով դիտել եւ կհամոզվեք, որ տարածին նույնական են Սերժ Սարգսյանի ասած պնդումները եւ մեջբերումները այդ նամակի բովանդակության հետ։ Այդ նամակը պատերազմի դաշտում հաղթած ժողովրդի, տարիներ շարունակ իրենց ինքնությունն ու անվտանգությունը պահպանող բանակ ունեցող ժողովրդի եւ դիվանագիտական ասպարեզում հաջողություններ ամրագրող ղեկավարի նամակ էր։ Նախ մի կողմ թողնենք այն հատվածը, երբ որ ինքը իրան հակասում է, էլի, ասում է, բանա, էսի Սերժ Սարգսյանի շահերից է բխում, բայց Նիկոլ Փաշինյանը հրապարակեց, էլի։ Նիկոլ Փաշինյանը հրապարակել է։ Հիմի եկեք մոտիլովկա մի արեք։ Վերջ էս ինչ փաստաթուղթ է։ Տեսեք, 19-ին ինչ որ առաջարկել է Սերժը, առաջարկել է այն կարդացածից հիման վրա։ Այն ինչ որ կարդացի ինքնոր։
Երբ որ ինքը եկել է 2008-ի իշխանությունը, երբ որ խլել է, փոխանցվել է ժառանգությունը ստացել է իշխանությունը, ինքը մասն է կազմել, այն որոնք խնդրում են ուշադրություն դարձրել։ Հոկտեմբերի 27-ին, երբ որ գլխատվեց մեր պետականությունը, այդ ժամանակ անվտանգության բանը Սերժն է եղել պետը։ Այսինքն նա անմիջական պատասխանատվություն է կրում, նա անմիջական են շահառուներից է այդ ամեն ինչի։ Սա չի կարելի երկրորդել երբեք։ Ճիշտ է եղել է Քոչարյանի ժամանակ, բայց այս երկուսով են, այս իամական զուգընկերներով։ Ես միշտ եմ ասել, ոչ մի բան, ինչքան ուզում իրանք իրար հետ կռվեն, միևնույնն է, ոչ մի բան երբեք մարդկանց ավելի շատ չի կապում իրար, քան համատեղ գործած հանցագործությունը։ Այսինքն ուզում ես սիրի, ուզում եք երու տղա եղեք, ուզում եք մերու աղջիկ եղեք, մեկը ինչ որ բան կարա տեղի ունենա, որ դուք իրար հետ չլինեք իրար մի խոսքով ճշնամանակ, բայց եթե դուք համատեղ հանցագործություն եք գործել, դուք անբաժան եք այլևս։ Սա սրանց մասին է։ Այս հանցագործության մեջ այս երկուսն են շահողներ են, այս երկուսն են պատասխանատվություն կրողներ են։ Ու 2008-ին, երբ որ իշխանությունը ժառանգաբար փոխանցվում է Սերժ Սարգսյանին, դա նախապես պայմանավորվել են դեռ 99-ին, որ լավ, մի 10 տարի դուք ունես, հետո մի 10 տարի ես մենակ այդ պայմանով երկուսով այս հոկտեմբերի 27-ում արծում են։ Բանա այդ ժամանակ ոչ միայն Սերժ Սարգսյանը չի Հարությունյանը չի ասել Ժողովուրդ ջան, ասենց բանա բանակցվել։ Ու հիմա իմ դեմը դրած այս փաստաթուղթը։ Այսինքն Հայաստանի ու Ադրբեջանի բանակցությունները այս փուլում են։ Ոչ միայն չի ասել ու թաքցել է։ Մի բան է տրամաբանությունը շարունակել է եւս 10 տարի։ Ոչ մի նոր բան 2019-ի փաստաթուղթը ռուսերենով գրած է, վերցեք կարդացեք։ Վերա նույն փաստաթղթի համառոտ ու ռուսերեն տարբերակ է։ Վերջ։ Վերջ, ինքը ջել էլա։ Երևի վաղնել է կկարդամ, եթե հետաքրքիր է։ Այսով արա։ Դա հաղթական ինչ էր ասում, ինչ էր ասել, ախ դամը Քելբաջարը ձեր ասելով, Զանգիլանը մյուսը ոչ մենք չենք տալու ձեզ, չէ, ասել չէ։ Ինչ ասել ոչ բանը փոխանակման տարբերակներ չկա։ Արա մինչև այսօր դուք հազարությամբ նստած պահանջում եք մինչև օգոստոսի 8-ը, ու ամեն ինչ անում եք, որ Հայաստանը կատարի նոյեմբերի 9-ի փաստաթղթի կետերից մեկը, այսքան միջանց տրամադրի, որտեղ կանգնած լինեն FSB-ի զորքերը, արա։ Դուք իմ եկել եք Պուտինովկա եք ֆռռեցնում ստեղ, արա։ Այսինքն դուք ջոգել եք իսկ ակալից անուղիղ հավեր եք նստած, արա։ Ինչի՞ ուզում իշքան ուզում խոսում են արա։ Բա խիչ եղավ, էս խիչ եղավ։ Էս խիչ եղավ։ Գնացել խտրվում աղաչվում եք արա։ Կարդում եք այդ նամակը, չենք ուզում հավատանք, որ դա մեզ ներկայացնողն, էդի Սերժ Սարգսյանը չի եղել, էդի Հայաստանը հայ ժողովրդի ներկայացնողն է եղել։ Էս սրիկան արա։ Արա մենք այստեղ հատված կար, որ ասացին մի հատ էսի ուշադիր լինել։ Տրամաբանության մեջ 2011 թվական Կազան, 2010 թվականի փաթեթը։ Այս ահռելի Հա, ասում է Նիկոլը խաղում էր, որ ասում էր բանա, ժառանգություն չէ։ Նայեք ինչ ահռելի փաթեթ։ Իմիջայլոց Նիկոլը չի ասել ոչ մի բան չկա։ Նիկոլը ասել է, ասես մեկ բարեք բան կա ընդամենը, ձեր 30 տարվա բանակցություն։ Ես կարող եմ ցույց տալ այդ կադրերը։ Այս բան ձեր քիստոջի շատ արագ է կարող եմ պոյեստներ դեպել ցույց տալ։ Ու ես գիտեմ, որ այո, Սերվանդի տակերից են հանել թղթերը։ Այսինքն կապոցը կողե տարել եք հետները, թե էլ ինչն եք հանձնել։ Կողե տարել եք արա։ Վերացրել եք էջերից, ԱԳՆ-ի էջից բան եք դուք վերացրել, արա։ Այս սկզբունքները եղել են։ Սա համարում եք հզորագույն ժառանգություն բանակցային։ Հա? Այսինքն դուք մի նորմալ եք համարում սա։ Այսինքն հա նորմալ եք համարում։ Էտա։ Ոչ միայն նորմալ եք համարում, դուք սրա համար եք պայքարում։ Էտա։ Այսինքն դուք հավատում եք Ալիևին։ Այդ դրա մասին եք ասում։ թղթերի բազարն են Սա բանկար ուզում է անդրադառնալ։ 2019 թվականներին հայտարարում էր, թե ռազմը խոսում է նրա մասին, որ սա լկտի սուտ ձերոնք է։ ինքնորոշման, անկախության եւ Հա, ինքնորոշման հարցը, այս է ամենակարևորն է։ Ասում է լուսեք։ Ստոր բոլորիս փորձում էր խաբել, ասելով, թե փաստաթղթերում իբր Արցախը ամբողջությամբ պլանված է Ադրբեջանի տարածքային ամբողջականության տրամաբանության մեջ։ Նախ համոզվեցիք, չէ՞ նրան, որ եթե դու ասես Արցախը դու մեղրի դա, մարդը դու ով պիտի տա, Արցախը ով պիտի տա, Ադրբեջանը։ Այսինքն դու համարում ես, որ դա Ադրբեջանին է։ Սա էսպես։ Այն մնացածը Ադրբեջանը նստել ասել, եղավ։ Արդեն դու թակարդի մեջ ես, ինչքան կարող շատ պիտի քեզ տանեմ։ Թվական Կազան, 2018 թվական Կրակով եւ վերջապես 2019 թվականի բանակցային վերջին փաստաթուղթ, վերջին հայանպաստ փաստաթուղթ, որտեղ խոսք է գնում Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման, հանրաքվեի, բնակության կարգավիճակի, սուբյեկտային ամենի մասին։ Մի րոպե։ Հիմա եկեք այստեղ ուշադրություն եմ ձեր գրավում նրա վրա, որ խոսք է գնում հանրաքվեի պլանված է Ադրբեջանի տարածքային ամբողջականության տրամաբանության մեջ 2011 թվական Կազան, 2018 թվական Կրակով եւ վերջապես 2019 թվականի բանակցային վերջին փաստաթուղթ, վերջին հայանպաստ փաստաթուղթ, որտեղ խոսք է գնում Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման, հանրաքվեի։ Ուրեմն ինքնորոշման հանրաքվեի։ Այսինքն Սերժ Սարգսյան հանցագործը գնացել է այս թվարկած վայրերում, այս հարթակներում չեղարկել է Արցախի հանրաքվեն, որը տեղի է ունեցել 90-ականներին։ Ինքնորոշման հանրաքվեն այդ ինքնորոշման պրոս ամբողջը չեղարկել է։ Պատկերացրեք այսպեսի մի բան, ժողովուրդ ջան։ Հիմա գնանք ինչ-որ ճնշումների տակ, ասենք, գիտեք, մենք մի հատ էլ պիտի անկախանանք։ Եկեք ընդունեք մեր անկախությունը։ Սա նշանակում է, որ դու հարցականի տակ ես դնում քո սեպտեմբերի 21-ի, 91 թվականի սեպտեմբերի 21-ի անկախությունը։ Իհարկե հռչակագիրը կա, հռչակագիրը դեռ էմոցիոնալ հատվածներ կա։
Նա դեռ ռումբանդեր Լևոնն ա թողել մեզ նվեր։ Այն որ ասում ենք պիտի փոփոխությունների ենթարկենք, ասում են, «Այս չէ ասում, արա Թուրքիա հրանգ կատարում»։ Թուրքիա հրանգով գրածալիք բանը։ Թուրքիա ռուսի հրանգ, ամեն սա հրանգով բացի հայերից, ասում։ Այո, էմոցիոնալ հատվածները մեր մասին է, իրականությունը իրաց մասին է։ Բայց մենք չպիտի մտնենք իրական Հայաստանի տիրույթ։ Մենք պիտի դες էմոցիոնալ մակարենք, բակրիտը վատան էմոցիա ասում։ Ուզում եք լավաբար գնացեք Ֆրանսիա, Աֆրիկա, եկել Հայաստան, այդօր պիտի մակարենք։ Նայեք, ցես մեջ բերում եմ ուղիղ իրաց խոսքերից։ Նայեք, այսինքն Արցախի շուրջ ամբողջ տեղի ունեցածը անուլիրված է անում։ Նոր հարակվեր, նոր ինքնորոշման բազարներ, բայց ուրա Էլի ուր դու ո՞նց ես կասկածի տակ դնում անկախ ինքնահռչակ հանրապետության գործ Արցախի դեկլարացիան իր բանը հռչակումը իր ռազմական գործողությունների գնով այս ամենը չէ դա ցիկր արեցի պետք չի խազային բանալով եթե նորից ենք անում Ադրբեջանն էլի չի ասացել դա մի րոպե ախպուժան եթե հարակվենք նորից անում ուրեմն պիտի իմ ժողովուրդը Ադրբեջանցի ժողովուրդը ովքեր ապերել են բանով Արցախում պիտի գանա դե որ հարակվեն հավասար բան լինի իրավազոր լինի իրավազոր ոչ հարակվեն ովքեր պիտի մասնակցեն եկեք մենք որոշենք ժողովուրդը հարակվեին ինքնորոշման հարակվեն առհասարակ ոչ պիտի մասնակցեն մենակատեղի ապրողները այդ տարածքային միավորի որովհետև ոչինչ չի կարող ասի այս տարածքային միավորն այլ ամբողջ Ադրբեջանի եկեք մենք գուշակենք ինչ ելքեր ունենում Արցախը դատարկել եք լավ մենակ եթե անգամ միայն Արցախի բնակչությունը պիտի քվեարկեն մերնը պիտի այնտեղ վերադառնան այն քաղաքացիները ադրբեջանցիները ովքեր որ ապրել են այդտեղ իհարկե իրաց ծերունդներն էլ իրաց իրավահաջորդներ 8-10 երեխային ունեցել իսկ դուք Արցախ եք դատարկում 260,000-ից իջեցրեցիք 120,000 հարակվել լինում ախպերջան նորից էնի հետ ջրում ենք սա արցախցիները ոչ մի բան չունեն ասելու ձեր տարապանքը ջրել են ապել այն որ դուք ասել եք մենք Արցախն ենք բան մենք լրնային ազատ Արցախը ոչ հեսա մուտի ռոկայ եղել Սերժի ջրում հասածի դիրա այդպես բան չկա թազա ենք անում թազի մեջ գալիս են սա վրացությունը թազա հարակվել ալինում այդ ժամանակ ադրբեջանցիները մեծ ապացույց ունեն եկեք գուշակեք ինչ ելքա ունեն ու բան հարակվել անգամ այդ ժամանակ հարակվել չի լինելու ադրբեջանը ասել է դե հիմա եկեք ստեղ արա ջրեցիք թե ման դե եկեք ստեղ ինչ հարակվել ով եք այս էս բան մեկ օրյա պատերազմում սա ակսրում ճամփում է այս հերրատեսությունը չեք ունեցել դուք Ցավոտ տանեմ, ասում շատ հարգելի մեր հետևորդ, ասում Ալիևը լիարժեք ավտոնոմիա իր առաջարկում իր կազմում, Սերժը հրաժարվել է։ Ցավոտ տանեմ։ Ոնց եք մտածած բան էլի ասում։ Հակամարտող կողմեր, արունա թափել, մերում անուկեն զոհվել։ Ինչ ավտոնոմիայի մասին է խոսքը։ Ոնց եք պատկերացնում բանը հայկական ավտոնոմիան Ադրբեջանի կազմում։ Ոնց եք դուք պատկերացնում հայ մարդը, թեկուզ արցախցի, հայ մարդը օրինակ, բանը դատի ատալիս մի հատ ադրբեջանցու ապել, բանը երեխին գցել է ավտոյի տակ։ Դատներ կայանում է Բաքվում։ Ո՞նց է պատկերացնում ցավը տանում է։ Դրանք սաղ են սիրուն մուտիլովկեքն են եղել, որպեսզի մեզ քաշեն այդ տիրույթ, բայց անգամ այդ պարագայում եկեք մի հատ արի շնորհակալություն ես գրառման համար, իսկապես այդ պետք է բացել։ Արի մի հատ ուրիշ կերպ նայենք իրադարձությանը։ Արցախի թեման ինչի՞ց է սկսել։ Հա, գիտեմ որ փաստամերն ջան, գիտեմ, հակառակ չմտածած բանում, գիտեմ։ Ոչ միայն ավտոնոմիա, անգամ այնտեղ միասնական ինչ-որ պետություն, անձնագրերի հասարակնարկել եւ այլն, հեսա գիտեմ։ Բայց Չէ՞ որ բարակցելն ուրիշ բան է, իրականում հողի վրա ունենալը ուրիշ բան է։ Հիմա ավտոնոմիա, եթե Արցախը ազատագրական պայքար է սկսել, Արցախը ինքնորոշման եւ անվտանգության հարց է ներկայացրել։ Արցախը մի խոսքով այս ամենի ո՞նց է եթե անգամ ավտոնոմիա, դա անգամ դա չի ասել ժողովրդին։ Չեն ասել ժողովուրդ, բանա, որ շամ այն որ կրվին հաղթինքի անի բան, դի մսխել ենք, դե մի չենք զգա ախպեր, մի խոսքով, աշխարհն անարդար էր։ Բոլորը եկել են երկաթե շերեփներով, մենք գնացել ենք թղթե շերեփով, հարիսա էվելու եւ ալվես գնաց, հա։ Ասենք թե, տեսնա, մուտիլովկա էլ էս վախտան է։ Դե մի ավտոնոմիա պիտի համաձայնվենք որպեսզի, ասենք, դա ինչի մասին է կռիվը սկսել, էս մեծ ավտոնոմիա է։ Ինչի մասին է սկսվել, ինչի մասին է եղել էս ասնա։ Այս սրանք, այս բորենիներն են, որ մսխել են, այ վերնագիրը դրա համար է այսպեսին։ Մսխել են, կերել են, ծախել են արյուն, հանուն հայրենիքի զոհվածների արյունն են ծախել, հերոսներին են ծախել իրենց աճյուններով, ծախել են հայրենիք եւ ծախել են հաղթանակ։ Իրականացրել են իրենց հանձնարարած ողջ գործառույթը իդեալական։ Այնպես որ այո, Քոչարյան խերոս, բայց национальный ադրբեջանский։ Serge тоже խերոս, и тоже ադրբեջանский национальный։ Всё։ Սա է սրանց ձևակերպումը։ Սա արդեն փաստաթուղթ է, գաղտնազերծած փաստաթուղթ։ Սրանք ասեկոսներ չեն, սրանք զրույցներ չեն, սրանք հայի չէի բազար չի, չէ, սա փաստաթուղթ է։ Հիմա կգնաք սիրուններ ջան 26 թվականին Ասեք ոչ, միևնույնն է Քոչարյանը պետք է կամ էսպրկի կամ Սերժը ու անպայման ձեր ձայնը կտակ նրանց անաչառ ձևով։ Ճա։ Եվ մենք կփրկվենք։ Հələ ես ափսոսացի ժամանակը, բավարար ես բառակապակցություն անդրադառնալ։ Բառակապակցություն։ Այս սրա համար են խփել։ Մատկանց Կարեն Դեմիրճյանին, առհասարակ նրանց 91 թվականին հետ սրա համար է բերել Ռուսաստանի իշխանության։ Որովհետև շատ լավ իմացել է, որ մեկ Արցախը պիտի տան Ադրբեջան, պիտի տրվի Ադրբեջան։ Ինքը կողմ եղել որ տրվի Ադրբեջանին, որովհետև ինքնավացն է եղել։ Ոնց կարա հիմա Հայաստանը հետ վերցնի, ու դեմես դու դուրս եք։ Որովհետև Հայաստանը ոչ թե Ադրբեջանից պիտի պահանջեր
Այլ Մոսկվայից պիտի պահանջեր իր վերադարձը հայրենիք։ Այդ դրա համար ստեղծեց Ղարաբաղ կոմիտեն, իհարկե այդտեղ կային նաև լավ այնասեր, նկատումներով մարդիկ, ովքեր հավատում էին այդ process-երին, բայց արդեն ներդրված էր ագենտուրան։ Ուսանք պիտի շեղեին իրական ճանապարհից անընդհատ։ Ռազմական գործողություններ խնդրեն։ Հաղթանակ խնդրեն դա էսը թող լինի։ Որովհետեւ այստեղ ստավկեն մեծացավ արդեն։ Տարածաշրջանում հետաքրքրությունը մեծացավ, միջազգային գործընկերներ մի րոպե հետ իշխրի վատը։ Դե հեչ տերնատ ավտոնոմի մասով մի րոպե։ Էն ինչ տարածքա Իրանի վերևով։ Իրան այդ ժամանակ արդեն սանկցիաների տակ, 278 մոտ 9-ից է կարծեմ սանկցիաների տակ։ Մի րոպե, այդտեղ ոնց որ մուտի լոկեկի տեղ կա։ Ու եկան խառնեցի, թե Յակոմինսկի խումբը ինչ պիտի երանախագահներից կփակացածներ։ Տենա, բանը Համադրբեջանի համ Հայաստանի համար ամենաընդունելի միակ գործընկերը Ռուսաստանն էր, շոկասեն Քերոբջան հարցը լուծի ապեր մեր կուպրիկում։ Հասկացա՞ք։ Բայց չէ, կարող Ռուսաստանը նույնպես ռազմալյոնի երկիր քանդու կարաբերը։ Ինքը չէր կարա Ամերիկայի ու Ֆրանսիայի մուտքը դες արկելապակել։ Հասկացա՞ք։ Սրանք են մտա։ Ընդեղից մի հատ մեծ Բրիտանիան եկա, Բրիտանիան հիմնականում ավտորիտար երկրների լավ ախտերն է, որովհետեւ ինքը այդտեղ կարողանում է շահեր գտնի, փող խփի եւ այլն, մի խոսքով։ Իր համար դա ամենահարմար աշխատելու ժուրնալիստ։ Իմ երբեջությունը տենցնա ու ինքը իր անվտանգության հարցերը տենցա լուծում։ Եկա մտածեցին միջազգի հարցեր հետո sense բաներ։ Մեկ էլ սրանք դուրս եկան դեպի Նիկոլ Նեգելա հողերը դա պատերազմից հետո էլ թե միջազգա տալիս, մեկ էլ միջազգը չի տալիս, Ղարաբաղը տվեց, այ ոնց որ տելելը չտվեց։ Բայց ես ինչ խոսել են, ինչու մեղադրել են, իրանք 30 տարի կրել են դա։ Իրանք պիտի գային 21-20-ին հեղափոխություններ։ Ուրեմն 44 օրյա պատերազմի ընթացքում ժողովուրդ ջան, ես սրա մասին ասել եմ, ոնց որ շատ սրա խորությունը չեք ընկալել։ Ուրեմն նոյեմբերի 9-ին երբ որ մտածան կառավարության շենք բանման, ուրեմն այնտեղ մի աշխատող կար, ով հետո կապվում է իմ ընկերոջ հետ, հետո երբ որ այդ ամենացանր հարվածը անցնում է, կապվում է իմ ընկերոջ հետ, ասում է լսի ցավը տանը։ Ձեր ժեկի պետը իրա կինա, իրա մոտ է իմ ածնագիրը, թողած է եղել սենյակում, մտել հետել են վերցրել, թող բերի վերադարձնի։ Ուրեմն, սա էլ Գորիսեցի թե որտեղից։ Ուրեմն նայեք, այսինքն 44 օրյա ընթացքում արդեն իրանք հավաքագրել են ամենահավատարիմներին։ Իրանք գիտեն որ պիտի պարտվի Հայաստանը։ Հայկական կողմը պարտադիր պիտի պարտվի։ Սա քննարկման հետաքրքիր չի։ Բանակը իրանք գիտեն ինչի մասին է մյուսը, գիտեն ինչի մասին է մյուսը, իրանք կերած կակերնա ոչ չգիտեն։ Հիմի, բայց այդ հեղափոխությունը պիտի գար միջև պատերազմը, պարտվել որպեսզի Քոչարյանը նստեր։ Սերը չէր կանալ նստել, դա չի քննարկում, բայց Քոչարյանը պիտի գար նստեր, որպեսզի Սյունիքի հարցը լուծեք ծեր տեղը, որովհետև խոսք կտրել, թավանի տակ է, վզին դրած է։ Դու վզին դրած չի, բայց աշխովի դասով է։ Մի խոսքով, դուք նայեք, ներքին ինչ ցանց են ամեն տեղից հավաքագրել, այդ կառավարություն ներխուժացները, նես չէ, ես մի հատ խումբ ամեն օր իրար հետ են եղել, մեկ էլ եկել մտել են այդտեղ։ Չէ, ունես չի որ մի հատ կուսակցության ներկայացուցիչներ են, չէ։ Սրանք կոնկրետ հավաքագրած անձինք էին, ովքեր որ պիտի ամենակարևոր տեղում այդ հարվածային գործողությունը իրականացնեին։ Ու դրա համար ստացել են թե խոստումներ, թե փող ֆինանս ամեն ինչ, ամեն մեկը ով ոնց կարա։ Ով ոնց ունկրուտ բանը կուպի դենալ։ Այսինքն 44 օրյա այնտեղ կռիվ էին տալիս, քալ էին տալիս, սրանք ուստեղից չգիտես ինչ են խոսում, բայց տակից արդեն պատրաստվում էին այդ ամեն ինչը։ Սա սփապախցություն է։ Ու սա անընդհատ փորձել ենք հասցնել դեռ։ Անընդհատ ենք փորձել հասցնել դեռ։ Ես կարծեմ մի առիթով կարդացի բանի նամակը այն իշխանիկի մարդը բառացի պատմում էր թե ինչից են իրանք նեղված բառացի ոչ մի կարծի բան չկա այսինքն ովքեր որ սովորեն խմբային թիմային աշխատանքների նրանք կհասկանան ինչ ձեռագրեր անդը ինչ որ բան չկա դրա մեջ չէ՞ պետք է վանգա լինել կամ չգիտես ինչ դնել որ դա հասկանան ինչ կերպ են ընթացել քննարկումների եւ այլն հա Բաքու գնում են չայ խմում հենա նստած չայ խմում այնտեղ գնացել են բայց Բաքվում են չայ խմում չգիտեմ շաքարով թե առանց շաքար չգիտեմ բայց չայ խմում Խոսքով ժողովուրդ ջան, եկեք այսքանով եթերը ավարտենք, ժամ 35 րոպե եթերում ենք, վաղը կշարունակենք այս թեման։ Առաջիկա մեծ թեմաներն է։ Սրանք մի խոսել ասվելու չի։ Այստեղ դեռ այնքան քննարկվելիք կա, միջև մասսեժի նամակիներ կանդրադառնանք։ Դրանք էլ սրանք էլ որտեղ են, ես ինչ մուտիվով եկեմ պատատում եք դրան։ Դուք պատկերացնում եք, եթե 21 թվականին հանկարծ մենք հանրությունով չենք կողնորոշվում, ու այդ համբալները գալիս են հետ իշխանության։ Դուք պատկերացնում եք ինչ է կատարվում։ Ես որ ասում եմ Հայաստան չենք ունենալու 21 թվականը դեռ այդ ժամանակ է ասում սա Հայաստանի լինելիության հարցն է եւ այո այդ տղեկը նահատակել են Հայաստանի Հանրապետության գոյության համար դիտավորից չես խոսում համոզվում եք չէ ինչի մասին է ինչից ենք պրծել որովհետեւ պատերազմը դեռ հարցի մի կողմն է հաղթելը կամ պարտվելը ինչպես պատմությունը հենց մեր նորագույն պատմությունը ցույց է տալիս կարող եք հաղթած լինել բայց զիջել եւ կարող եք պարտված լինել բայց կարողանալ խաղաղություն կորզել խնդրեմ պատերազմը հարցի մի կողմն է այդ դիվանագիտական քայլերն են հետաքրքիր այսինքն ստացվում է որ նորմալ է երբ դու Թուրքիայի հետ բանակցում ես Սասում է որ նորմալ է, երբ որ սենց են ինձ։ Իրաց համար իրենք դրան են ձգտել։ Բայց այ աննորմալ է, որ իրենք մինչև վերջինս ցանկությունը չկարողացան իրականացնել եւ այլն։ Սրանց նմանները ելի կրկնում։ Հա, իմիջայլոս։ Իր Ալիևը երբեք այսքան միջոցներ չի ծախսել, որպեսզի ազդի հայաստանյան ներքաղաքական իրավիճակի վրա։ Երբեք այդ միջոցները չի ծախսել։ Դուք ոչ Քոչարյանի ոչ Սերժի ժամանակ չեք լսել, թե Ալիևը, ասենք իր քաղաքացիներին ինչ կոչարել, ինչ ասել, ինչ չեք լսել։ Որովհետեւ դա մեր դաշտ չեն բերել, որովհետեւ պետք չի եղել։ Դրա անհրաժեշտությունը չի եղել։
որովհետեւ սրանք սիրուն արել են ինչ որ պետք է։ Հասկանում եք։ Իսկ այ հիմա օրական Ալիևը էս ասեց, այս բերում են դաշ։ Այսինքն Ալիևին բերում են, Ալիևը մտնում է մեր ներքաղաքական տիրույթ այս համբալների ձեռամբ, այս բջիջ թուլեկի ձեռամբ։ Որովհետեւ ուրիշ չի ստացվում, որովհետեւ Ալիևի սրտով չի դու Ստեփանակցով Փաշինյան, այս սրտով կներ եթե կոչարը լիներ։ Իրար կենաց խմելով, իրենց պայմանավորվածությունը կավարկացնել, ավարտել Ռուսաստանն էլ բոլորից կոկաս այդ Ադրբեջան կփակեն մյուս տարավ։ Ես ձեր համբալ դիտում եմ։ Լավ, ժողովուրդ ջան, շնորհակալություն եթերը դիտելու, տարածելու, գնացվելու համար։ Այս թեմաները շատ դեռ կխմորենք, կզարգացնենք, ինչու ոչ, այս ամենից անմասն չի եկեղեցին։ Կտրիչ Ներսիսյանը։ Դրան էլ կանդրադառնանք, իրենց կոնսենսուս մինուս 1-ով։ Լավ եղեք, բարի գիշեր։ Ամեն ինչ շատ լավ է լինելու, հեշտ չմտածեք։ Բարի գիշեր ձեզ։